Вообще վեգան են։ Վեգան են։ Հա։ Ձեր անձնանունը կասեք։ Բարձր խոսա։ Շահինյան Գոհար։ Կասեք, դուք երբ եք Աննային առաջին անգամ տեսել։ Աննան մի քանի տարի առաջ իմ տղայիս հետ եկավ մեր տուն։ Բոլորովին ցնցոտիների մեջ կորած, շատ վատ վիճակում։ Տղայիս հարցրի՝ ով է այս տղան, ով է այս աղջիկը, ասեց՝ Աբովյանում իրան հալածում են։ Ինքն էլ ասեց, որ այնտեղ ինձ հալածում են, բան, այնտեղ ինձ ոստիկանները բռնում էին, ամեն գողությունը իմ վրա էին կասկածում, ինչքան որ գողություն էր լինում Աբովյան, իմ վրա էին կասկածում։ Ոչ միտեղ աշխատանք իրեն չէին տալի, իր ասածն ես ասում։ Հայկազյան, մի հատ կնայես, ես Միկրոֆոնն եմ նկարում, միկրոֆոնը։ Բայ, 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 հա։ Թեքում է, որ միկրոֆոնը լավ երևա։ Դուք վերջում կնայեք, այսպես ասեմ։ Միկրոֆոնը երևում է, էրիկ, ասում։ Մի քիչ մի հատ քարտ միկրոֆոնը կարա բերանին ավելի մոտեցնել։ Ինչի համար։ Որ միկրոֆոնը երևա, որ երևա, որ ձեր TV-ն է։ Ձեր լոգոն երևա։ Իսկ որ մեկիս համար չէ։ Всё, լավ, մի հատ քարտիր, մի հատ քարտիր տակը։ Հիմա դուք ինձ խանգարում եք իմ աշխատանքը կատարել, հասկանում եք, ես անընդհատ լարված եմ։ Ու դա նորմալ չէ։ Միկրոֆոնը որ մի քիչ մոտիկացնեք։ Մի հատ այն ճյուղը, այն ճյուղը բեր, էրիկ, դիր տակը։ Ահա։ Հələ պայ Մերի ջան միկրոֆոնը։ Всё, լավ է։ Չէ, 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 ապ, դիմացի, դիմացի մասը դի։ Որ չթեքի, всё։ Վերջ թող։ Ահա, արի նայ։ Ես դուրս չեմ գալի։ Վերջ, չէ, արդեն։ Բայց ինչի՞։ Սկսեք։ Դուք Շահինյան Գոհարն եք, ասեք, Ես Աննային ճանաչում եմ, երբ որ մի քանի տարի առաջ տղաս Աննայի հետ եկավ մեր տուն, ես ասեցի, որ այս աղջիկը մի հատ ժամանակ չի բնակվում մեր տանը։ Ասեցի, ով է այս աղջիկը։ Աննան ներկայացավ, որ ես Աբովյանից եմ, ինքը շատ ցնցոտիների մեջ, շատ հյուծված տեսքով եկավ, որ այնտեղ բոլորը ինձ հալածում են, ինչքան գողություններ լինում է, ոստիկանությունը ինձ վրա է բարդում, ինձ են մեղադրում բոլոր գողությունների համար, երեխաները փակվածում են, աշխատանք չեն տալի։ Ես լքված աղջիկ եմ, ես զարմացա, որ միևնույն ժամանակ խնդրեցի։ Իրան մոտեցանք մարդավարի, լողացրեցինք, հագուստներ տվեցինք, կերակրեցինք, ինքը շատ գոհ էր մեր վիճակից։ Իսկ ինչ վերաբերվում է մենք իրա հետ Որ թվականն է, երևի 21, 22 չեմ հիշում կոնկրետ, բայց մի քանի տարի առաջ էր։ Իրա նկատմամբ ոչ մի բռնություն չի եղել մեր ընտանիքում, չնայած իրա տարօրինակ պահվածքին մենք իրա հետ շատ լավ ենք վերաբերվում։ Ես իրան չեմ ընդունել որպես հարս, չնայած ինքը հայտարարեց, ես որպես հարս եմ գալու։ Ես իրան էլ ասեցի, Աննա ջան, ես իմանամ իմ կորած մոլորված աղջիկը, ես քեզ աղջկա պես կընդունեմ։ Նաև ասաց, որ մանկատանը երկու հատ երեխա ունի, որ ցանկանում է մանկատանից վերցնել երեխաներին։ Մենք դրան էլ համաձայն ենք, գնացել ենք մարզպետարան, այդ հարցով դիմել ենք, մարզպետարանում ասեցին, որ իրա բնավորությունը կայուն չի, ինքը այն վիճակում չի գտնվում, որ մենք երեխաներ վստահենք իրան։ Բայց ասեցին խնամատար միգուցե կարողանա լինել, բայց Աննայի խելքը մեկ գնում էր, մեկ գալու էր։ Հետո ինքը հայտարարեց, որ Գոհարը գող ա, Գոհար Ծոկյան գող ա, ուզում եմ երեխաներին գողանա ինձանից։ Ասի, Աննա ջան, արի, ես եմ, Աննա ջան, ինչեր ես խոսում, մենք պայմանավորվեցինք, որ քո երեխաներն էլ մեզ հետ կլինեն, չէ՞։ Ես արդեն տեսա իրա մոտ տարօրինակություններ ու ասեց, Գոհար ծոծա, դա ես չեմ ասում, դա իմ մեջ դևերն ա խոսում, իմ մեջ սատանա կա, ես չգիտեմ, դա սատանան ա խոսում, անդադ ասում էր, սատանա կա, սատանա կա, ասում եմ, գնանք եկեղեցի, մոմ վառենք։ հանգստացի։ Մի խոսքով մենք իրար հետ շատ լավ ենք վերաբերվել, բոլոր ինչ որ ասում է կեղծիկա, թե ում տրամադրության տակ անգել, ով է իրան ասում, որ նման բաներ ասի, կապել ենք իրան, ծեծել ենք, դա թող երդվի իրա աղջկա անունով, որ միակ մայր է համարվում միայն այդ աղջկա համար ինքը, որ մեր ընտանիքում նման վերաբերմունք ա ինքը տեսել։ Բացի լավից, բացի իմ լավ վերաբերմունքից ինքը վատը չի տեսել։ Իսկ ո՞ր մարզպետարանում։ Գյումրու մարզպետարան, Նոր մարզի մարզպետարան է գնացել։ Այնտեղ էլ ասեցին, որ դուք կային բնավորություն ունեք, մենք ինքը եկել է մեզ դիմել երեխաների հարցով, բայց մեր սոցիալական աշխատողները գնացել են իրենց Վանաձորի տունը, իրանք Վանաձորում են ապրում, տեսել են, որ այդ պայմաններում առավել ևս ինքը հնարավոր չէ երեխաների հետ զբաղվել։ Չէ, իրանք ժամանակավոր Էդիկի հետ բնակվեցին Վանաձոր քաղաքում։ Էդիկի հետ են բնակվում։ Հա, հա։ Իսկ դուք ձեր տղայի չէիք ասել, այդ կնոջը ինչ եք բերել։ Ասում է, մի առ ժամանակ ինքը ասում էր կամուսնանամ։ Աննայի հետ ես կամուսնանամ։ Աննան էլ համարում էր մեր հարցը, չնայած մենք դեմ էինք իրան, որովհետև ինքը կարելի է ասել, ես չեմ ուզում սա եթերում ասվի, ինքը շատ ահավոր փոքր աղջիկ էր, ինքը ամբողջ օրը անկողնի մեջ պառկած արևածաղիկով մեր բան ամբողջ անկողինը արևածաղիկի մեջ էր եղել, ոչ մի բան չէր անում, ասում էր՝ ուզում ես հաց լինես, այս ձևով ես լինելու, Աննա ջան։ Իրա վրայից ահավոր հոտեր էր գալի, ստիպելով լողացնում էին, լողացի Աննա ջան, լողացի, ջուրը կա, ամեն ինչը կա, քո վրայից ահավոր հոտ ա գալի։ Հարևաններն են անգամ նկատել, դու գնում ես խանութ, պարելով ես գնում, ինձ շատ տարօրինակ էր, զգացի, որ ստե ինչ չի սա, չի կարամ ես այդ նկարագրել։ Այսինքն ձեր տղան սիրում էր Աննային։ Մի քիչ, երևի սիրում էր, իսկ մենք խղճում էինք իրան։ Իսկ նա այսօր ի՞նչ է։ Ես չգիտեմ, ինչ եղավ, այդ արդեն իրենց անձնական խնդիրներն են, իրանք այդ արդեն պատասխան։ Հետո Ես Աննան ոնց չգիտեմ։ գնաց ձեր տնից։ Աննան երևի ըստ երևույթին, ըստ ինձ սիրում էր ամուսինի փոխում, որովհետև Գրիգորը որ գալիս էր մեր տուն, ինքը անգամ ինձ ասում էր՝ «Գոհար ջան, ես գիտեմ, որ Գրիգորը գալիս է, որ ես բռնաբարի», ասում եմ, «Աննա ջան, նման բաներ մի ասի։ Ես չեմ ուզում, որ Գրիգորը մեր տուն գա, նա գալիս է, որ ես բռնաբարի»։ Ու ասում է, «Այդ սատանան էր ասում, գիտես, Գոհար ջան, ես չէի ասում, սատանան էր ասում»։ Այսինքն, էլի թող ուրախ լինի, որ մեկը տեր կանգնեց, իրա նմանի ճարեցի։ Աննան ինչպես գնաց ձեր տնից։ Աննան երբ գնաց, Գրիգորի հետ ծանոթացավ, Գրիգորի հետ գնաց։ Գրիգորը եկավ, միասին գնացին։ Հա, դուք չասեցիք, թե ես մեր հարցն է։ Չէ, հարցը ես ինձ կուզեմ, մենակ անում։ Ու ուզում Գրիգորի հետ ասել։ Ես գնա, ես լիվ չեմ պահում, որովհետև ասեց, Գոհար ջան, ինձ ձեռով պահեց, ես գնում էի։ Դու ազատ մարդ ես, ազատ մարդ ես։ Բայց երեխեքի տանում էր ինձ միշտ ասում, Գոհար ջան, գնամ երեխաներին բերեմ, որովհետև մի օր ես ասես, Գոհար ջան, գողացա։ Ինչ-որ ձենդ գլուխը տենց գցեմ, աչքոտանի հայացի, որ ես իմ երեխաներին։ Դու իրա գալիս է։ Այսինքն դուք միասին եք ապրում։ Հա, հա, մենք միասին ապրում ենք, մի քանի ամիս ինքը մեր տանն է։ Դուք եկա, ծանոթացիք իրար հետ։ Հա, հա, այդ արդեն ես չգիտեմ, ոնց ա եղել իրա ծանոթությունը, բայց որ ինքը Գրիգորին ասել է, դա դրանով ոչ մի խոսք։ Նա Գրիգորին անում է, Կակագրան, Կակագրան, ասեք, մեր տուն չի գա, նա գալիս է, ես չգիտեմ։ Իսկ դուք ասել Չէ, չէ, մեր տանը չէ։ Սոցիալական կապի մեջ էինք, տենց ես չգիտեմ պատճառը։ Հա, նախկիններ են։ Հա, հա։ Հաճախակի չէր գալի, բայց իրար հետ մտերմություն անում էին մեկ-մեկ։ Եթե Երևանում էր լինում, Ռուքովը մեկ-մեկ գալիս էր։ Երբ որ գալիս էր հանգստանալու, այցելում էր։ Շնորհակալություն, այդքան բան։ Հա, ես շատ բան կարող եմ ասել, բայց Եկած։ Սպասեցին ձեզ, շնորհակալություն։ Գնա նստել է։ Մի քիչ կողք արի։ Չէ, չէ, ես մսկում։ Ահա։ Բայց դեմքով չէ, դեմքը պահում ես սենց քո կամերային։ Հա։ Բայց այդտեղ սխալ է։ Դեմքով էստեղ չես։ Դու պետք է ստեղ լինես։ Այսինքն։ Վերջ, բայց Հիմա ընդ որ մի նայ, սենց ստե նայում նայ։ եմ, այնտեղ չեմ երևում։ Այնտեղ երևում ես, դե էլ ես երևում, դու ստե նայ։ Կամ այս Դրա համար դիրքով, այ տենց նստի։ Այս դիրքով այնտեղ Մի չեմ քիչ էլ կողք երևում։ գնա, երևում ես, մայրդ էլ Որ կողմը, այն թե Էրիկ այն։ ջան, գնա դեպի քո աջ։ Ահա, վերջ, այսենց մնա։ Լավ է։ Всё, լավ է։ Միկրոֆոնը մոտ բերել, որ ձեր լոգոն լավ երևա։ Ուրեմն, հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ։ Իմ խնդրանքով Ստեփանավան քաղաքի հրավիրել Արարատ հեռուստաընկերության լրագրող Մերի Մնոյանին, որպեսզի հրապարակայնորեն հերքեմ իմ նախկին կնոջս Աննա Սիրունյանի կողմից Արարատ հեռուստաընկերության եթերում երեկ իմ վերաբերյալ հրապարակված զրպարտչական միջոցներով տեսանյութեր։ Ուրեմն, նախքան այդ գործի հանգամանքներին անդրադառնալը ցանկանում եմ նշել, որ իմ կարծիքով լրագրողական էթիկայից է բխել, որ լրագրողը նախքան նյութը հրապարակելը փորձեր որոշակի միջոցներ ձեռնարկել և փորձեր ճշտել այդ նյութի իսկությունը, որից հետո նոր այդ նյութը հրապարակել։ Մի րոպե, դուք հիմա Արարատ TV-ի դեմ ինչ-որ բան ունեք, Խոսում եմ, որ նյութի իսկությունը չեք ճշտել։ Մենք հետաքննչական բան չենք։ Եվ ես ուզում եմ դա հրապարակայնացնեմ։ Հրապարակայնացնելը մենք արդեն քո խնդրանքով եկել ենք, Էրիկ։ Չէ, դուք կարող նորից եմ ասում, դուք կարող եք կոնտեքստից կտրել, ձեր անուն ազգանունը հայտնի է։ Ինչու եք նշում։ Հայտնի է, որովհետև ձեր տեսանյութերում դուք ինքներդ հայտարարում, Իմ նշված է, տեսանյութում, ոչ ձեր նշված է, տեսանյութում։ նշված է ձեր անունը Հա, բայց ազգանունը, դու այսինքն անց ես ասում, ոնց որ հասարակությանը դեմ հայտնի ես է։ ինչ-որ Իմ բանով։ տեսանյութում, ոչ ձեր։ Հասարակությանը հայտնի է ձեր Նորից ինքնությունը։ ասեմ, իմ տեսանյութում ոչ ձեր։ Հարգելիս, կարող եք դատի տալ ինձ։ Ձեր անուն Ես ձեզ ազգանունը նման չեմ։ հրապարակայնորեն Ես ձեզ հնչեցնելու նման չեմ։ համար կարող եք դատի տալ ինձ։ Ես ձեզ նման չեմ։ Ես էլ ձեզ նման չեմ։ Դուք չեք կարող ինձ նման լինել, որովհետև դուք կին եք, ես տղամարդ։ Դուք ևս չեք կարող ինձ նման լինել։ Չեմ էլ ուզում։ Ամեն մարդ յուրօրինակ է և ինքնատիպ։ Հաստատ։ Ինձ մեկ ընդհատի, ես ուզում եմ իմ խոսքս ասել, Դուք դուք կարող եք Ասեք, ասել բայց ձեր տանը, ինչ ուզում եք, Արարատ դուք TV կարող դեմ եք ինչ ունես, Էրիկ։ Բայց ես եկել Ուզել ես գանք, եկել ենք։ ասեցի, Ու որ իմ մեր խնդրանքով գալուց եկել առաջ եք։ չես էլ ասել քո պահանջները, որ սենց եմ ուզում, անենց եմ ուզում։ Հարմարվեցինք։ Ես ուզում եմ Էլ իմ ինչ ես տեսակետը տալ։ Մենք հիմա եկել ենք ձեր տեսակետը։ Դուք կարող եք ձեր Ավելորդություններ հիշու եք TV-ի ասում։ մեջ այդ իմ ասած այդ մասերը մոնտաժել։ Դուք կնստեք, ձեր տանը կնկարեք, ինչ ուզում եք ասեք։ Էրիկ, մենք մեր տեսանյութը պատրաստում ենք, մեր աշխատանքը անում ենք, դեմ կլինես, քոնը արա։ Համաձայնվեցինք, հարմարվեցինք, որ դու նկարես։ Քոնը ասա։ Ես մի ձայն եմ։ Ինչ ես անգում։ Ասենք մի հատ մարդ ես, գիտես, որ այսքան գնում նկարում ենք մարդկանց, երկու կողմը հարց ու պատասխան անում, որ ելնում ասում ես, չէ, Ձեր դու սենց տնօրենի բան անուն ես։ ազգանունը ինչ է, ես Ես իրավունք չունեմ ասել։ ասել։ Ինչպես։ Կայքում նշած չկար։ Ես իրավունք չունեմ ասելու, ոչ հեռախոսի համար, ոչ անուն ազգանունը։ Ուզեմ մի հատ իրավունք։ Ես էլ իմ աշխատանքն եմ անում։ Ապա ես ճիշտ եմ ասում, բան չի, Էրիկ, Այ ես ասենք կարող դրել ես Արարատ տեսանյութի- TV-ին, ինչ ես անում, Յանիկ։ Տեսանյութը ավարտեք։ Ես իմ տեսանյութը չեմ ընդհատի, չեմ անջատի։ Դուք կգնաք, Այն ես ինչ ուզում ես կմնամ արա։ նույն տեսանյութի մեջ, ինչ որ ավելացնել ունեմ, Դու կարող եմ քո ասել։ խոսքդ ինչ ուզում ես ասա, բայց եթե դու կանգնում ես առանց քո տեսակետը Աննա Սիրունյանի կոնկրետ այդ անձի հետ վերաբերյալ ներկայացնելու միանգամից ասում ես Արա TV-ին սենց։ Արա TV-ին հետաքննչական բան չի, կազմակերպություն չի, Լրագրողական հետաքննություն եք իրականացրել։ Մերը, եթե լրագրողական հետաքննություն հələ չենք արել, որ եթե էդի մեր ռեսուրսների մեջ ելներ, էրի, մենք ուրիշ ձև կմոտենայինք, միջև մոտենալը։ Այնքան բաներ կասեինք, արդեն դու սուս կմնայ։ Եթե մենք, եթե մենք հետաքննա Իմ հեռախոսով, ձեր հեռախոսով չէ։ Համոր կամ ասեք խոսում։ Հեռախոսը համար ասեմ 26 Ասեք 077 27 07։ Այդ էլ փոխադրեմ անում։ Ինչ է։ Որ նայում եմ մեջտեղ ելնես, որ երևաս։ Մարկայնորեն։ Համի դու ի՞նչն ես ուզում։ Շատ տարօրինակ ձև ես պահում քեզ։ Տարօրինակ ձև, ճիշտ ձև։ Եվ ճիշտը ո՞րն է դրա։ Ասենք փորձանք ես տենում մեր կողմից դեպի քեզ։ Քո ընտանիքը վարկաբեկեն, դու ո՞նց կվարվեիր։ Մի րոպե, եկել ենք, ո՞վ է վարկաբեկել, մենք։ Մենք ենք վարկաբեկել։ Մեր լրատվամիջոցով նա հեռարձակել է։ Այն կապ ունի, որ եթե ես լինեի լրագրող, օրինակ բերեց քիչ առաջ, դիմ էր ասեր, բերեց մարդու ասես, այս վարկաբեկիչ բան էր ասում, ես թույլ չէի տա։ Բայց այդ մարդը չեմ ճանաչում ով է, ասում եմ, հետաքննչական բան չէ։ Ալո։ Այո, ես եմ։ Նա ձեր ազգանունն եք ասեք։ Ենգիբարյան։ Պարոն Ենգիբարյան։ Լսում եմ։ Դե բացի հարցերին պատասխանելուց նաև նպատակահարմար եմ գտնում գործի հետ կապված, այդ Աննա Սիրունյանի տեսանյութի հետ կապված իմ մանրամասները ասել։ Ձեզ երևի սխալ են զեկուցել որոշ բաներ։ Ես ինչ որ խոսում եմ, բոլորը գործի հետ կապված են։ Գործի ձեր տեսակետի հետ կապված են լրագրողական։ Հələ մի վայրկյան Մերի ջան, որ մի թեման ա հիմք վերցվում։ Դե ասեմ, կարող է այս աղջիկը ձեր ուղարկած լրագրողը, ասեմ, իրենց հարցեր չի տալու, որի մասին ես նպատակահարմար եմ։ Դրա համար ես ուզում եմ լրացումներն էլ անեմ, լրացումներ ես։ Հա։ Չէ, բայց բացի հարցերին պատասխանելը, ես նաև ուզում եմ իմ դիտարկումները, իմ տեսակետը ասել այն ամեն ինչի վերաբերյալ, որի վերաբերյալ հարց չհնչեցվի։ Դե ես էլ ասում եմ, եթե կարող է այնպիսի բան լինի, որի մասին ես ցանկանամ խոսել, բայց դրա մասին ինձ հարց չհնչեցվի։ Դրա համար ես ուզում եմ իմ դիտարկումներն էլ անել։ Իսկ ես պետք է հարցնեի, ես էթիկապես ճիշտ եմ վարվել, թե չէ ձեզ։ Դա ես եմ որոշում, ինչից խոսամ, ինչից չխոսամ։ Ես եմ որոշում։ Քանի որ իմ հետ կապված է, ինձ հետ կապված հարց է, դա ես եմ որոշում, ինչ խոսամ։ Ով ասում է, չեմ կարող։ Այդ նույն բանն է, ոնց որ քննչականում հարցաքննության լինես, քննիչը հարցերն ավարտի ու ասի, վсё, վերջ, իրավունք չունես լրացումներ անելու։ Հիմա եթե մեկը ինչ-որ մեկը ձեր ընտանիքին տենց հրապարակայնորեն վարկաբեկեր, պախարակեր, դուք դրան ոնց կնայեք, հանգիստ վերաբերվելու եք։ Չէ, բայց ես գործի հետ կապված եմ ես խոսում։ Իհարկե ուզում եմ։ Խոչընդոտել ասելով ինչ նկատի ունեք, որ գործողություններն է խոչընդոտել։ Ես ընդամենը ասել եմ, որ գոյություն ունի լրագրողական էթիկա, որ լրագրողը նախքան տեսանյութը հրապարակելը պարտավոր էր նյութի իսկությունը ճշտեր։ Դա ձեր լրագրողին դուր չեկավ, դա ընդամենը դա է։ Որտեղ գիտես, էլի։ Նույն հաջողությամբ կարան ցանկացած ձևով դիմեն ինչ-որ լրատվամիջոցի, այդ լրատվամիջոցին օգտագործեն իրանց թշնամիների դեմ, ոնց որ իմ դեպքում արվեց Աննա Սիմոնյանի կողմից։ Ձեր լրատվամիջոցին փաստացի օգտագործեց իմ դեմ Սիմոնյան Աննան և վերջինս ամուսին Գրիգոր դարձավ։ Դուք էլ առանց այդ նյութի իսկությունը ճշտելու այդ ամբողջ զազրախոսությունները եթեր եք տվել, ինձ էլ իմ ամբողջ ընտանիքին է վարկաբեկել։ Հիմա ես դիմելու եմ դատարան, քաղաքայցական հայցով դիմելու եմ դատարան Սիրունյան Աննայի դեմ։ Ոչ թե ավելորդ բան, այլ լրացուցիչ, լրացում։ Ավելորդ ոչ մի բան ես չեմ ասում։ Այո։ Եղավ, շատ բան։ Ձեր տնօրենը ասաց, հարցերին պատասխանել, որ տնօրենը լրացումները պետք է անել։ Հապա մեր ասածը ո՞րն էր։ Կոնկրետ իմ ասածը ո՞րն էր, Էրիկ։ Նման բան չասեցի։ Ես ասեցի խոսքը նկարահանվում է, ինչ ենք շատ լավ է, շատ Նման լավ է, բան հենց։ դուք չեք ասել։ Ձեր տնօրենը Ես ասաց, բառացի այտենց չասեցի, ես ասեցի եկել ենք խոսքը նկարելու։ Մի րոպե ավել պետք է խոսաս դրա մեջ, սաղ միտքդ ասես, մի րոպե ավել խոսա, 10 րոպե, 12 րոպե խոսա ասել եմ։ Հիշում ես։ Ես կնկարեմ։ Բայց Դե արդյոք ասա, եթեր ինչ ես ասում հիմա, Էրիկ։ Արդյոք Գրել եթերում ես կցուցադրեք։ Կնկարեք, բայց եթերում այդ Նկարում եմ ես կոնկրետ։ Խոսքդ ասա, հիմա կցուցադրենք, թե չէ, մեր ստուդիայի գործն է։ Որ մարդուն սևացնելուց առաջ մի հատ ճշտեք, էլի, այդ մարդը այդ արարքը կատարել է, թե չէ։ Էրիկ, եկե հասել ենք ստեղ, հետաքննի- Հետաքննություն լինի, պետք է հետաքննություն։ Հետաքննություն արդեն իսկ եղել է, ես կտալիս։ Որևէ հանցագործության դեպք չի հայտնաբերվել։ Որտեղ չկա նման։ Չի եղել։ Չկա, ձեր հարցերը օնլայն գրված է։ Գրված են։ Անա կարող է որ լրատվամիջոցին սա, Կարող է, այս էլ է ձեր ընտանիքին սա սևացնել։ Չէ, ձեր միջոցով արել։ Կարող ձեր ընտանիքին սևացնել, Կապ չունի մեր։ Եթերի միջոցով, Հա, Վարդան բայց ինչա Ղուկասյանի ձեր, դիմելու ինչա միջոցով, ձեր ու նման այլ միջոցով։ տարբերակներով։ Որպեսզի երևի Գուցե դիտումների իրենք քանակը շատ լինի, հա, քանի որ ձերը Այնպես չի մեր դիտումների քանակը շատ-շատ է։ Գուցե իրեն հարցնի։ Ուզեք համարը տամ ձեզ։ Չէ, պետք չի, ես որևէ ցանկություն չունեմ անում։ Դե ես չեմ կարող իրա փոխարեն ձեզ պատասխանել։ Գիտես ոնց է, Էրիկ։ Ռետորական հարց եմ բարձրացնում։ Կներես, հələ մի հատ հարց տամ, Մերի ջան, հազար ներողություն։ Կոնկրետ մեր մոտ ես մի քիչ թեմայից մի քիչ էս կողմ։ Դու հավատում ես, որ Աստված բոլորի միջոցով խոսքը բերում հասցնում է տվյալ մարդուն։ Աստված։ Աստված։ Չէ, չեմ հավատում։ Չես հավատում։ Չի կարա ձեր պարտությանը Աստված չի կարա, խրախուսի, ձեր Աստված պարտություն ամեն համարվող ինչ խոսքը։ կարա անի, էդի մեկ հիշի։ Աստված արդարության Երկրորդ, կողմնակից է։ սպասի, մեկ վայրկյան։ Հիմա ես աստվածային թեմաներով բան չեմ անում։ Հիմա սենց հոգևորականի մեջ կաս։ Ես պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանելու։ Նորից հավելյալ աշխատանք անեք, դուք Աննան էլ էր ասում, որ հոգևորականի մեջ կաս։ Ես հիշա, ես հիշեցի։ Կար, հիմա չգիտեմ, կա թե չէ։ Ինչի՞ մեջ։ Ինչ որ աղանդավորական։ Չէ, աղանդավոր չեմ ես։ Ես համարվում եմ հայ առաքելական եկեղեցու հետևորդ, այո։ Հիմա հրապարակայնորեն հայտարարում եմ։ Բա այդ բաները հրապարակելու տեղը բռնում ասում ես Արարատ TV-ին սենց, մենք չլինեինք, կարար որևիցե մեկ այլ հեռուստաբան, հիմա մենք ենք եղել։ Շատ-շատ հեռուստատեսություններ կան, որ գնում են միկրոֆոնը այ սենց են անում, բառի բուն իմաստով, Էրիկ։ Այ տենց են անում ու այտենց էլ հեռարձակում են։ Ինչ կարաս ասես դրանց վրա։ Ապրես մի բան արա, էլի, խոսքդ ասա, եկե հասնենք քո խոսքը նկարելու համար։ Սիրուն, շնորհքով խոսքդ ասա, մենք մեր աշխատանքը անենք։ Արտահայտություն տեսաք ինձնից։ Նայ, դրա զրպարտում ես, մեզ ես Արարատ TV ես ասում, քաղաքակիրթ ձևով եմ մոտեցել ու շարունակում եմ քաղաքակիրթ մոտեցումով։ Շնորհքով ինչ եմ ի նկատում։ Կարծիք եմ հայտնում Սահմանադրության 42 հոդվածի համաձայն։ Մարդը ունի ազատ իր կարծիքը արտահայտելու իրավունք, բացառությամբ այլոց պատիվն արժանապատվությունը ոտնահարելուց։ Ոչ, դա ձեր սուբյեկտիվ ընկալումն է։ Այո, ես այդպես եմ։ Եթե գտնում եք, ես իմ այդ արտահայտությամբ ոտնահարեցի ձեր արժանապատվությունը, հորդորում եմ ձեզ դիմել դատարան։ Այո, որովհետև ես իմ արտահայտությամբ ամենևին էլ չոտնահարեցի ձեր արժանապատվությունը։ Էրիկ, կներես հազար անգամ։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդ ավելի շատ օրենքներից ես խոսում։ Ես արդեն հոգեբանորեն ուսումնասիրել եմ, գիտեմ ձեր բոլոր մտավոր կարողությունները, թույլ և ուժեղ կողմերը, արդեն հոգեբանական տեսանկյունից ես շատ լավ ուսումնասիրել եմ ձեզ։ Եթե փորձում եք բանավեճի մեջ մտնել ինձ հետ, Ես չեմ ուզում ձեզ հետ նույնիսկ զրուցել։ Ինչի՞, ինչի՞ չեք ուզում։ Ինչի չեմ ուզում, որովհետև Այսինքն խելացի, եթե տեսնում եք դիմացինը իրավագիտակից է, եթե տեսնում եք դիմացինը իրավագիտակից է, ինչ եք ուզում, չէ՞, մարդու հետ առնչություն։ Ոչ, որովհետև մի անընդհատ կոնֆլիկտներ են ստեղծում։ Ասենք ես էի ու չէի դիտել այս տեսանյութը։ Տենց այդ զրպարտություն համարվող խոսքը տենց պետք է տենց մնար, չէ՞։ Դա է պատճառը։ Դուք էլ որևէ միջոց չէիք ձեռնարկել, որ ճշտեիք։ Չէ, մենք երկրորդ կողմին էլ էինք։ Համապատասխանում է։ Մեզ պետք է, որ դա ձեզ է պետք, ոչ թե մեզ։ Հիմա մենք եկել ենք Բայց գոյություն լրագրողական էթիկա։ Հիմա եթե ես նոր բերեցի օրինակը, Էրիկ։ Եթե ես հիմա դիմեմ որևէ լրատվամիջոցի Հա։ եւ ձեր անձի դեմ վարկաբեկիչ նյութ եմ տարածեմ, դուք ձեր ձեռքերը ծալած հանգիստ նստելու եք, չէ՞։ Պետք է միջոցներ ձեռնարկել, որ հերքվի։ Պետք է միջոցներ ձեռնարկել, որ հերքվի։ Այո, բայց լրատվամիջոցի դեմ քայլեր չեմ անելու։ Ով որ դա հեղինակել է, Լրատվամիջոցը երկրորդ պատասխանող կողմ է ներգրավում դատական պրոցեսում նմանատիպ Դատական պրոցեսի մասին չի։ Նմանատիպ դեպքերում որպես կանոն։ Խոսքը դատական Լրատվամիջոցը ներգրավում է որպես երկրորդ պատասխանող։ Դատական պրոցեսի մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ եթե ձեր մայրը, որ եթե դուք երկաթե ձողով հարվածում եք ձեր հորը, ձեր հայրը ձեզ Վստահ եք, որ այդ ամեն ինչը իրականությանը համապատասխան։ Ոչ թե ես օրինակ եմ բերում։ Հա, ես էլ հարցնում եմ։ Այդ ինչ որ դուք կարդացել եք դատալեքսով, վստահ եք, որ իրականությանը համապատասխանում է։ Ոչ։ Բայց ո՞նց է այդ նյութը հրապարակված։ Հայկազ, մի րոպե։ Քրեական գործ է քննվել հրապարակված։ Քրեական գործ։ Առանց ծուխ կրակ չի լինում։ Առանց ծուխ կրակ չի լինում։ Մեղադրական դատավճիռ չի եղել։ Ես որևէ արարք չեմ կատարել, ոչ մի հանցագործություն, նաև արդարացումները կատարել։ Բա դրան ինչի՞ չեք անում։ Բա ինչի են այս ամբողջը, ինչի այս ամբողջ դատական պրոցեսները ձեր շուրջը։ Ասեմ ինչու է, ես այդ հարցը հեռախոսով է ձեզ ասեցի, ես ունեմ ըմբոստ բնավորություն եւ տարբեր պաշտոնատար անձանց դեմ պարբերաբար բողոքներ եմ ներկայացնում, քանի որ պաշտոնատար անձինք թաթախված են կոռուպցիոն հանցագործությունների մեջ։ Եվ այդ հանգամանքով պայմանավորված դատախազության, պաշտոնատար անձանց կողմից իմ անձի հանդեպ ձևավորվել է անբարյացակամ հարաբերություն։ Այդ հանգամանքով պայմանավորված իմ գլխին նախկինում ինձ քրեական գործ սարքեցին, իմ նախկին իբր թե իմ կողմից նախկին կնոջս Հասմիկ Սարոյանին ծեծի ենթարկելու համար եւ դատապարտվեցի, ոչ, Ստեփանավանի չի։ Չեմ պատասխանում այդ հարցին, որովհետեւ Սիմոնյան Աննայի տեսանյութի հետ կապ։ Ես պարտավոր չեմ ձեր բոլոր հարցերին պատասխանել, անցուցեք նրանից։ Այդ գործով ես գանգատ ներկայացրեցի մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Շատ հնարավոր է, իհարկե Եվրոդատարանը շատ ուշ է քննում գանգատները։ Հնարավոր է մոտ 10-12 տարի հետո Եվրոդատարանը անմեղ ճանաչի։ Այո, բայց նյութական փոխհատուցում են ստանում պետությունից անմեղ ճանաչվելու դեպքում։ Բացի այդ էլ Եվրոդատարանում արդարացվելու դեպքում քաղաքացին անձը օրենքով իրավունք է ստանում նոր ի հայտ եկած հանգամանքի հիմքով կրկին դիմի դատարան, որպեսզի իր նկատմամբ կայացված մեղադրական դատավճիռը վերանայվի։ Այսինքն Եվրոդատարանով եթե ես արդար ճանաչվեցի, ավելի հասկանալի բացատրեմ, որ ընկալեք։ Եվրոդատարանով եթե արդար ճանաչվեցի, դե կարող եմ, կան մարդիկ չեն հասկանում ինչ եմ ուզում ասեմ, որտեղ սա հրապարակայնացնելու եմ երկխոսությունը։ Ես կարող է կան մարդիկ իրավաբան չեն, չեն հասկանում։ Այսինքն, եթե Եվրոդատարանով ես անմեղ ճանաչվեցի, դա արդեն դիտվում է նոր ի հայտ եկած հանգամանք եւ այդ հանգամանքը շահարկելով ես կարող եմ դիմել դատարան, որպեսզի ինձ արդարացնեն։ Գործը վերանային եւ ինձ արդարացնեն։ Այսինքն իմ ակնկալիքը դա է, որ ես արդարացվեմ, անմեղ ճանաչվեմ ու ինձ դատապարտելու իրական դրդապատճառը դա է եղել։ Իմ բողոք գրելը դրա մասին ես իմ YouTube-յան ալիքում տեսանյութեր ունեմ, բոլոր ցանկացողները կարող են դիտել։ Անցնենք։ Դուք Աննա Սիմոնյանին ինչպես եք ճանաչել։ Ուրեմն Աննա Սիմոնյանին ճանաչել եմ հետևյալ կերպ։ Վերջինս համացանցով ինձ գրեց Օդնոկլասնիկի սոցիալական կայքի միջոցով, կարծեմ 2019 թվականն էր, եթե ընդհանուր հիշում եմ։ Հնարավոր տարեթիվը սխալ ասեմ, միգուցե 2020, 19 կամ 20 թվականին համացանցով գրեց պատահաբար զուտ, ու ինքը ասաց, որ ինքը շատ անձանց է նման հարցով դիմել, այսինքն հենց ինձ նկատի ունեմ, հենց վրա չէր սևեռվել էլի, ինձ ճանաչում էր, դրա համար ինձ գրեց։ Իր ասելով ինքը տարբեր մարդկանց, Օդնոկլասնիկով գտել է տարբեր մարդկանց եւ նման հարցով դիմել է, սակայն ոչ ոք իրան չեն օգնել։ Գրեց, որ ինքը իր տունը կալանքի տակ է, Հարկադիր Աբովյան քաղաքում գտնվող բնակարանը կալանքի տակ է, ունի ալիմենտային պարտավորություններ իր նախկին ամուսնու հետ կապված։ Նաև ասեց, որ մեղադրվում է գողություն կատարելու մեջ ոստիկանության Աբովյանի բաժինը իմ դեմ ինձ քրեական գործ է սարքել եւ ինքը իրականում որևէ առնչություն չունի այդ գողության հետ։ Այդ մասով ճիշտ էր ասում Աննան, եւ հեռախոսահամարներով փոխանակվեցինք, չեմ հիշում ինքը զանգեց, թե ես իրեն զանգեցի, պահին այդքան էլ էական չի։ Հեռախոսազրույց ունեցանք, չգիտեմ, բա այդ եմ ասում էլ, ինքը տարբեր անձանց, քանի որ սայթ ունեմ, տարբեր անձանց գրում էր նույն բովանդակությամբ, այն ինչ որ ինձ է գրել, նույնաբովանդակ նամակներ նաև շատ այլ անձանց է գրել։ Ու երևի ուշադիր չեղաք, չխորացաք իմ այդ խոսքերի մեջ։ Նույնաբովանդակ նամակներ, ինչ որ ինձ գրել է, շատ այլ անձանց նույնպես գրել է։ Սակայն որևէ անձ իր այդ ասածներին ուշադրություն չի դարձրել եւ պատրաստակամություն չի հայտնել իրան օգնելու համար։ Ես խղճալով իրեն, սկզբից Դատալեքսով ստուգեցի, տեսա իրականում չկա նմանատիպ դատական գործ, որ ինքը ունի ալիմենտային պարտավորություններ։ Ստուգեցի, տեսա, որ այո, ճիշտ է ասում, ալիմենտային պարտավորություններ ունի։ Հետո ասեց, քրեական գործ էլ կա վրես, գողության մեղադրանք ունի, հետապնդումների ենթարկեմ։ Ինչ-որ տիրազուրկ գույք ա եղել, աղբանոցից մի հատ գորգ ա վերցրել, ոստիկանությունն էլ դա գողություն ա համարել, սակայն ճիշտ է, անկեղծ որ ասեմ, ես արդարության կողմնակից եմ, այդ արարքում որևէ գողություն չկար Աննայի այդ արարքում, ինքը որևէ գողություն չէր կատարել, դա եղել ա տիրազուրկ գույք, ինքն էլ աղբանոցից վերցրել է այդ գույքը, ոստիկաններն էլ գլխին սարքել են, վախացրել են, ասել են՝ գրի որ գողացել եմ։ Նա էլ խեղճ-խեղճ գրել ա, ճնշել են, իր ասելով, ճնշել են, ինքնախոստովանական ցուցմունք է տվել, գողության մեղադրանքով մեղադրյալ էր արդեն ինքը։ Պայմանավորվեցինք, տենց զրուցեցինք, մեկնեցի ես Աբովյան քաղաք, իրան խղճալով։ Ասեց, որ սենց հարցերի մեջ եմ, եթե կարող ես օգնել, ես էլ ինքը ձեր տեսանյութում ասում ա, որ իբր ես Էրիկ Եղինյանից փաստաբան եմ ներկայացել, իրավաբան եմ ներկայացել, ասեմ, որ նման բան չի եղել, ես երբևիցե փաստաբան չեմ եղել, իրավաբանական ծառայություններ չեմ մատուցել, Աննա Սիմոնյանի այդ խոսքերը իրականությանը չեն համապատասխանում։ Աննա Սիմոնյանի նույնպես փաստաբան չեն ներկայացել, այլ ընդամենը ելնելով մարդասիրական նկատառումներից, խղճալով իրեն, ընդամենը ցանկացել եմ օգնել, ինչ որ կարող եմ։ Եւ պատրաստակամորեն ցանկություն եմ հայտնել Աննա Սիմոնյանին օգնության ձեռք մեկնել, ելնելով զուտ մարդասիրական նկատառումներից։ Այդ հանգամանքից ելնելով ես պայմանավորվեցինք միմյանց հետ եւ ես մեկնեցի Աբովյան քաղաք։ Մեկնեցի Աբովյան քաղաք, այդ օրը Աննա Սիմոնյանի թույլտվությամբ գիշերեցի վերջինիս տանը, Աբովյան քաղաքում գտնվող, ինքը բնականում մենակ էր բնակվում, միայնակ էր բնակվում։ Տունը գտնվում էր սարսափելի անմխիթար պայմաններում, այսինքն հավաքված չէր, էլի, թափթփված էր ամեն ինչ, հագուստներ, կեղտոտ ամաններ, ինքը вообще փնթի կյանքով էր ապրում այդ տանը, ոչ տուն էր մաքրում, ոչ տուն էր հավաքում։ Հաջորդ օրը ես ու Աննա Սիմոնյանը միասին գնացինք Աբովյանի քննչական բաժին։ Քննիչը զարմացավ տեսնելով ինձ, ներկայացա ես ով եմ։ Քննիչը Վիգեն Մարգարյանն էր, հիմա այլ Աբովյանի քննչական բաժնում ինքը չի աշխատում տղան։ Տեսնելով ինձ զարմացավ, որովհետև քննիչը ասեց, մենք տեղեկություններ ունենք, որ Աննան ոչ մի հարազատ չունի։ Այսպես ոնց է քեզ գտել, էլի, շատ զարմացավ դա։ Ասել ասեցի, սենց համացանցով է ինձ գտել, խնդրել ա, որ օգնեմ։ Եվ քանի որ ես էլ փաստաբանի լիցենզիա չունեմ և փաստաբան չեմ, իրավունք չունեի հարցաքննությանը ներկա գտնվելու։ Քննիչն էլ տեսնելով ինձ, ասեցի, որ պետք է բողոքներ գրենք ձեր դեմ, ես ասեցի քննիչին, որ այս գործը պիտի փակվի, որովհետև Աննան իսկապես որևէ գողություն չի կատարել։ Քննիչն էլ արդեն վախեցած, մինչև այդ ինքը այլ ցուցմունք էր ուզում Աննայից կորզի։ Աննային ասավ, դե լավ, գրի, տուժողը բողոք չունի, դե քեզ մեղավոր ճանաչի, գրի, որ մեղավոր եմ, խնդրում եմ հաշտության հիմքով գործը կարճի։ Ես էլ ասեցի, չէ, չենք ուզում այդպես, ես դեմ եմ, որովհետև ինքը որևէ հանցագործություն չի կատարել, ինչի պետք է հաշտության հիմքով կարճի, արդարացնող հիմքով կարճի, հանցակազմի բացակայության հիմքով կարճի։ Քննիչն էլ ասավ, չէ, այդ հիմքով չեմ կարճելու։ Ասեցի, լավ, սկսեցի բողոքներ գրել քննիչի դեմ։ Տարբեր ատյանների, գլխավոր դատախազություն, ոստիկանություն, մարդու իրավունքների պաշտպանին, անընդհատ բողոքներ էի գրում։ Եվ մեկ էլ քննիչը զանգեց Աննային, ասեց, գործդ կարճում եմ հանցակազմի բացակայության հիմքով, արի որոշումը ստացի, կարճում եմ։ Այսինքն ես կարողացա պայքարել հանուն արդարության, առանց որևէ ակնկալիքի պայքարեցի, ես կարողացա այնպես անել, որ քրեական գործի վարույթը կարճվեց գողության մեղադրանքով, հանցակազմի բացակայության հիմքով, արդարացնող հիմքով, ոչ թե տուժողի հետ հաշտության հիմքով, այլ արդարացնող հիմքով։ Դրանից հետո Աննա Սիմոնյանը, դե քանի որ նախապես ինձ արդեն հայտնել էր, որ ինքը ունի ալիմենտային պարտավորություններ, զանգեցի այդ հարկադիրի ծառայողին, համարը տվեց Աննան, Աննայից տեղեկանալով այդ հարկադիր ծառայողի հեռախոսահամարը, զանգեցի հարկադիր ծառայողին, ճշտեցի պարտքի չափը, ասեց, որ մոտ 4 միլիոն դրամ է, 3 միլիոն 900 հազար դրամ, ինչքան է հիշում եմ, կամ 4 միլիոն։ Տոկոսները ահագին կուտակվել, ասեց, այդքան է պարտքի գումարը։ Ես էլ արդեն Աննային հասկացրեցի, բացատրեցի իրավիճակը, ասեցի սենց որ եթե տունը մնաց քո անունով, պարտքը շատանալու այնքան, դու տունդ աճուրդով վաճառելու է հարկադիր է։ Այդ գումարը տրամադրելու է, բնականի վաճառքից առաջացած գումարը տրամադրելու է քո նախկին ամուսնին Գեորգի Պետրոսյանին, և դու հայտնվելու ես փողոցի, իրականում այդպես էլ լինելու է։ Ասեցի ավելի լավ է ալիմենտը մուծի ու տունը ծախի։ Ինքն էլ ասեց, ես գումար չունեմ, ոնց մուծեմ։ Եվ քանի որ Աննան տվել էր արդեն իր համաձայնությունը, որ ես իր բնակարանը վաճառեմ, միասին գնացինք նոտար, նոտարական վավերացումով Աննա Սիմոնյանը իր իսկ սեփական կամքով տվեց ինձ լիազորագիր, որով ինձ լիազորեց, որ ես վաճառեմ իր բնակարանը։ Ու նաև ինձ ասեց, որ ես այդ գործարքներից ոչ մի բան չեմ հասկանում, ես միայնակ չեմ կարող ես այդ բնակարանը վաճառել, ինձ կխաբեն։ Ասեցի, լավ, եթե չես հասկանում, ես հասկանում եմ, ես կվաճառեմ, եթե դու ուզում ես։ Ասեց, հա, վաճառում։ Գնացինք նոտար լիազորագիրը տվեց, հետո ես իմ մտերիմներից պարտքով հայթայթեցի այդ ալիմենտի գումարը, այդ 4 միլիոն դրամը։ Ես ինքս գնացի հարկադիր ծառայությունում Երևան քաղաքի, այդ գումարը մուծեցի։ Գումարը մուծեցի, որ տունը կալանքից հանվի։ Ես եմ այդ գումարը մուծել իմ ծանոթներից, մտերիմներից վերցված գումարը, պարտքով վերցված գումարը։ Տունը կալանքից հանեցի բնակարանը։ կարողանամ վաճառել։ Հիմա տունը հետո վաճառեցի, բնականը վաճառելուց հետո այդ գումարը 4 միլիոն ինչքան որ պարտքով վերցրել է, 3 միլիոն 900 հազարը կամ 4 միլիոն։ Այդ գումարը հետ վերադարձրեցի պարտադիր, որ վերցրել։ Այդ տակը մնացած գումարով էլ Վանաձոր քաղաքում գնեցի բնակարան, եւ քանի որ այդ ժամանակ Աննա Սիմոնյանը դեռևս ուներ ալիմենտային պարտավորություններ, ուստի եթե ես այդ ժամանակ Վանաձորում գնված բնակարանը եթե գրանցեի Աննա Սիմոնյանի անվամբ, ապա դա նույնպես կալանքի տակ էր դրվելու, քանի որ իր ալիմենտը դեռ շարունակում էր հոսել։ Ճիշտ է, այն ինչքան որ պարտքեր էր լուծել էի ես արդեն այդ խոսքը, բայց ինքը ալիմենտ վճարելու պարտականությունից ազատված չէր։ Ինքը այդ պարտքը, կուտակված պարտքը լուծելուց հետո շարունակելու էր ալիմենտ լուծել մինչև երեխաների չափահաս դառնալը, որովհետև դատան այդպես էր վճռել։ Ալիմենտային պարտավորությունները պետք է շարունակվեին մինչև Գեորգի Պետրոսյանի հետ ամուսնական կյանքի ընթացքում ունեցած երեխաների չափահաս դառնալը։ Այսինքն Իսկ Աննան կողմ էր, որ դուք բնակարան գնեիք, բնակարանի գումարը Վանաձորում։ Իհարկե կողմ էր։ Աննա միանշանակ կողմ էր։ Ինչի համար էր այդ բնակարանը։ Որ միասին ապրենք։ Այսինքն դուք ուզում եք Աննայի հետ միասին ապրել։ Աննան էր ուզում, ինքը ասեց, ես մենակ չեմ կարա ապրել։ Ոչ կարամ աշխատեմ, ոչ էլ կարամ մենակ ապրեմ, ինձ էլի կխաբեն, կճնշեն, ով պետք է ինձ պաշտպանի, որ ինքը վախենում էր, հատկապես ոստիկաններից էր վախենում։ Գիտեմ, քննիչներից էր վախենում, ասեց, ես մենակ չեմ կարող ապրել, ու այդ քանի որ այդ պահին Աննան դեռևս ուներ ալիմենտային պարտավորություններ, ուստի ես նպատակահարմար չգտա այդ բնակարանը գրանցեմ Աննայի անունով, որովհետև եթե բնակարանը գրանցեի Աննայի անունով, եթե բնակարանը գրանցեի Աննայի անունով, նորից եմ ասում, հարկադիր է նորից կալանք էր դնելու բնակարանի վրա, նորից հայտնվեր աճուրդի մեջ։ Դրա համար իմ անունով գրանցեցի, որպեսզի հարկադիր է ոչ մի կալանք չկարողանա դնել բնակարանի վրա, որովհետև ես որևէ գույքային պարտավորություններ չունեի։ Դրա համար իմ անունով գրանցեցի։ Այդ բնակարանում ապրեցինք ես ու Աննան միասին մոտ 1 տարի կարծեմ։ Դուք Աննային սիրում էիք։ Ավելի շատ ինքնուրույն։ Ես ավելի շատ խղճահարությունից դրդված եմ համատեղ ապրում, որովհետև ինքը նորից եմ կրկնում, ինքը միայնակ ի զորու չի գոյատևելու, ապրելու։ Ոչ կարա աշխատի, ոչ կարա գումար հայթայթի, ոչ մի բան ինքը չի կարա, ինքը մենակ չի կարա ապրի։ Դրա համար Այլ մարդիկ ևս եղել են, որոնց դուք խղճացել եք նման կերպ։ Որ համատեղ ապրեմ իրա հետ, չէ, բայց որ խղճացել եմ, օգնել եմ, իհարկե եղել է։ Բայց որ համատեղ ապրեմ, չի, Աննան միակն է։ Նկատի ունեմ անծանոթի համար, իհարկե արտագրացնելով, ծանոթացած որևէ մեկի համար 4 միլիոն Դե ես գիտեի, որ այդ գումարը չի կորչելու։ Այնպես չի, որ ես այդ 4 միլիոնը նվիրել եմ Աննային, չէ։ Ես գիտեի, որ բնականը վաճառվի, այդ գումարը նորից հետ եմ տալու նրան, ումից որ վերցրել եմ այդ գումարը։ Եթե չմուծեի, նորից եմ ասում, տունը աճուրդով վաճառվելու էր, Աննան փողոցում էր հայտնվելու։ Այսինքն ես լա մի բանը լավություն եմ արել Աննային։ Իսկ ինքը այդքանը չգնահատեց։ Այդ մի տարվա ընթացքում միասին ապրեցինք այդ Վանաձորի բնակարանում։ Իր համար ինչքան ուզում էր ուտելիք էի առնում, համեղ, հագուստներ էի առնում, այսինքն այդ գումարի մեծ մասը իր վրա է ծախսվել։ Հետո ինքը Այսինքն բնակարան գնելուց հետո գումար էր մնացել, Դե 18,000 դոլարով ծախեցի, այդ 8,000 դոլարը գնաց այդ ալիմենտի պարտքը, ումից որ պարտքը վերցրել էի։ Տակը մնաց 10,000 դոլար։ Այդ 10,000 դոլարից 5,500 դոլարով բնակարան գնեցի, տակը մնաց 4,500 դոլար։ Այսինքն 2020 թվականի, Հա, մոտավորապես այդ 2020 թվականի Վանաձորում 5,500 դոլար բնակարան։ Նոտարական պայմանագրում այդպես է նշված գումարի չափը։ Մեկ սենյականոց բնակարան էր ու առաջի հարկ։ Ու այդքան էլ բարձր վիճակում չէր գտնվում, դրա համար էժան էր այն ժամանակներում։ Հիմա էլ այդ գնով չես կարող բնակարան գնել։ Այն ժամանակ այդ գինն էր։ Այն տակը, այսինքն 5000, այն 10,000 դոլարից 5500 դոլարով բնակարան գնեցին, 4500 դոլարն էլ այդ Մի տարվա ընթացքում իրա վրա ծախսվեց, անընդհատ Երևան էր ուզում գնալ, մանկատուն էր գնում երեխաների հետ տեսակցության։ Բազմիցս միասին էլ ենք գնացել մանկատուն։ Երեխաները բավականին ջերմ են ինձ հետ, Աննայի հետ էլ են ջերմ, ինձ հետ էլ են ջերմ։ Բավականին շատ խաղացել ենք երեխաների հետ։ Ասեմ, որ իսկապես այն ժամանակ ճշմարտության դեմ չմեղանչելու համար ասեմ, որ երեխաները շատ կապված են Աննայի հետ։ Դաժե տանիքը անընդհատ լացում էր, իր ավագը լացում էր, ասում էր՝ մամա, մի գնա, ասում էր, որ երեխաները կապված են։ Մանկատան աշխատակիցները գնում էր, չէր ասում, որ երեխաները կապված են։ Հետո իմացանք լուրերով, որ մանկատան տնօրենին բռնել են, էդի Աննայի բախում, բռնել են, որ երեխաների աղբի վաճառքով են զբաղվում։ Այդ լուրերը իմանալով ես արդեն սկսեցի միջոցներ ձեռնարկել, մտավախություն ունենալով, որ հնարավոր է Աննայի երեխաներին էլ վաճառեն, հնարավոր է։ Դիմեցինք Լոռու մարզի մարզպետարան, գրավոր դիմում էր կայացվեց Աննան Լոռու մարզպետարան, որպեսզի երեխաների խնամքը, ես ասեցի, ես կպահեմ այդ երեխեքին, ես կպահեմ, ես ինքս երեխա չունեմ ու փոքր երեխա շատ շատ եմ սիրում։ Պատրաստ էի, անշահախնդիր, առանց որևէ ակնկալիքի երեխեքին վերցնեմ, ասեցի կբերենք մեր Ստեփանավանի տանը, հայրական տանը, մամաս է կպահի, քույրս է կպահի, իհարկե ես մենակ չէի կարող երեխա պահեմ, այդտեղ լողացնել ա պետք, կերակրել ա պետք, այդտեղ չէի կարող անել։ Այսինքն դուք Աննայի երեխաներին պահեիք առանց Աննայի։ Չէ, իհարկե, Աննան էլ մեր հետ։ Ես նման բան չասեցի։ Ինչ եք խեղաթյուրում, հարգելիս։ Ես ասեցի, ուզում էի Աննայի երեխաներին պահեմ առանց երեխայի։ Երեխաներին պահել, լողացնել։ Աննան էլ չէր կարող, որովհետև իր այդ Աննան չի կարող ասեմ, հիմա էդ էլ ասեմ, ինչի չի կարող։ Երևի դուք ոնց հասկացա, բավականին վատ եք տեղեկացված։ Ուրեմն, երբ որ Աննան գտնվում էր Lighthouse-ում, այդ շրջանաց աջակցման կենտրոն էր, ինչ էր, ես այդ ոստիկանության փաստաթղթերն եմ ուսումնասիրել։ Ինքը տաք ջուրը իրան թվում էր, որ դա գոլ ջուր է։ Տաք ջրով լողացրել էր երեխուն, պահել էր վառել երեխեքի մասքը։ Առաջին աստիճանի այրվածքներ էր պատճառել երեխաներին, տանիքը քայլել։ Երեխաները հայտնվել են հիվանդանոցում, ոստիկանությունն է զբաղվել, բայց քանի որ դիտավորություն չի ունեցել Աննան, այսինքն միտումնավոր չի իր երեխեքին տաք ջրով այրվածքներ պատճառել, այդ պատճառով ոստիկանությունը ոնց որ խղճացել է իր Աննային, քրեական գործ չէր հարուցել, որովհետև ինքը դիտավորյալ չէր արել։ Այսինքն ինքը չգիտեմ, ինքը անզգա էր այդ առումով էլ, իրան թվում էր, որ տաք ջուրը ինքը գոլ ջուր է, տաքը չէր զգում ինքը։ Դրա համար, այսինքն հիմա եթե Աննան այդ երեխաների խնամքով զբաղվեր, ինչ եմ ուզում դա ասել։ Աննան եթե այդ երեխաների խնամքով զբաղվեր անձամբ, ապա այդ երեխաներին լուրջ այրվածքներ էր պատճառելու ու հնարավոր է էլի նույն տաք ջրով լողացնել։ Հա ինքը չէր կարող, ինքը վիճակի չի։ Ճիշտ է, շատ է սիրում իր երեխեքին, ուզում է ինքը խնամի, բայց ինքը իր այդ, ոնց ասեմ, իր ապրելակերպով ինքը ի վիճակի չի երեխա դաստիարակելու, երեխա խնամելու, դա պետք է կողքից պարտադիր օգնող լինի։ Եթե երեխաներին միայնակ տաս Աննային ու Աննան միայնակ բնակվի ինչ-որ տան մեջ, իր երեխեքի հետ միասին, հաստատ չի կարող երեխաների խնամքի տան, օգնող ձեռք ա պետք։ Դրա համար ես ավելի ճիշտ գտա, որ երեխաներին վերցնենք, բերենք Ստեփանավան, իմ հայրական տանը, մայրս և քույրս նույնպես իրենց մասնակցությունը, իրենց դերակատարումը կունենային այդ երեխաների խնամքի մեջ։ Ուզում եք որդեգրել, թե ուղղակի Աննա վերցնել։ Չէ, որպես խնամատար ընտանիք եմ ուզում ձևակերպեմ, որդեգրել մի քիչ փաստաթղթերի հետ կապված հարցեր էլ չթույլատրեցին։ Էն էլ Աննայի, զուտ Աննայի պատճառով, հիմա չեմ ուզում շատ փակագծերը բացել, ինքը ձեզ ավելի մանրամասն կպատմի, թե ինչու, իր առողջական վիճակից ելնելով չթույլատրեց մարզպետարանը, հոգաբարձուների խորհուրդ կազմվեց, ուսումնասիրություններ կատարեցին և ելնելով Աննա Սիլմյանի առողջական վիճակից, մարզպետարանը չթույլատրեց, որպեսզի երեխաների խնամքը Աննան ստանձնի։ Իսկ ձեր տանը դուք նկատել եք, որ նա ջերմաստիճանները չի բարձր։ Այո, որովհետև ինքը մշտապես, հա, և չէ, ինքը սովոր է, իր մաշկը, գիտեմ, էլ է երևի իր առողջական վիճակի կապված, իր մաշկը մշտապես սառն է, ինքը ինչ ա կոչվում հիվանդից։ Սակավարյունություն, ամնեյա, ինչ ա այդ հիվանդության անվանումը։ Ամնեյա, չգիտեմ, հայերեն սակավարյունություն ա կոչվում։ Կարծեմ հնարավոր է իր մոտ այդ ախտանշանները լինեին, այսինքն նման պարագայում մարդու մաշկը միշտ ծառն է լինում եւ անընդհատ ինքը մրսում է, դրա համար տաքությունը չի զգում, էլի։ Դրան այդ հանգամանքով պայմանավորված է, ինքն է մեր տանը մշտապես տաք ջրով է լողանում։ Դուշ է ասում էր միշտ տաք արա, որ ես ուզում եմ տաք ջրով լողանամ, ասել ասում էր ինքը բացում էր իրան ինչքան պետք էր, կարգավորում է ջրի, եռման աստիճանի կարգավորումները ինքը անում էր, ինչքան իրան պետք էր անում էր, ես էլ հարցնում եմ ինչու ես այդքան տաք ջրով լողանում, ասում էր ես սառը ջրով չեմ կարող լողանամ, տաքը չեմ ուզում։ Իսկ Աննայի հետ դուք ամուսնական հարաբերությունների մեջ չէիք։ ԶԱԳՍ-ով չէ։ ԶԱԳՍավորված չենք։ Այսինքն քաղաքացիական ամուսնություն եք կարող ասել։ Դա ճիշտը որ ասեմ, ես դա ամուսնություն չէի էլ որակի, ես ինքս, որովհետև ընդամենը համատեղ ապրում ենք։ Դաժե ինքը բազմիցս ցանկացել էր ինքն իր երեխա ունենալ, սակայն ես միշտ դեմ էի, ասում էի, որ երեխա ունեցան։ Համել իր ժառանգականության մեջ ինչ-որ խնդիրներ կար, մտածեցի միգուցե երեխաներն էլ ժառանգաբար երեխային փոխանցվի իր այդ խնդրից վրա։ Հիմնականում այդ հանգամանքով պայմանավորված ես նպատակահարմար չգտա, որ Աննայից համատեղ երեխա ունենամ, որովհետև ես ճիշտը որ ասեմ, ես հավերժ գիտեի, որ իրանք ինչ է ապրում։ Դրա համար ասեցի, որ երեխա ունենամ, հետո Աննայից բաժանվեմ, ճիշտ չի։ Եթե երեխա ունենում են այն մարդուց, ում հետ որ ուզում ես, իսկապես ընտանիք կազմես, ես այդպես եմ մտածում։ Իսկ եթե դու Այսինքն Աննային խղճում էիք, Հա։ ժամանակավոր պահում էիք։ Այո, խղճահարությունից դրդված, քանի որ ինքը միայնակ վիճակի չէր իր մասին հոգ տանելու, ուր մնաց երեխաների մասին հոգ տանելու։ Նա ինքը իր մասին չի կարող հոգ տանել։ Նա ո՞նց է երեխա պահում։ Բնականաբար չի կարող երեխա պահել։ Դա իմ կարծիքն է։ Հետո ինքը ձանձրանում էր տանը, չնայած անընդհատ մեր զբոսանքներ են դուրս գալի, մենք չի որ անընդհատ տանը մենակ նստած ենք։ Ձանձրանում էր, ինչ-որ պահանջներ էր արդեն դնում, որ իմ համար էս ոսկի առ, ինձ համար էս շորերը առ, ավելի թանկարժեք բաներ ուզում, մենք չի որ ինքը իր համար էս շորեր չէի առնում, ինքը ավելի թանկարժեք բրենդային հագուստներ էր հագնում։ Իսկ ես էի իր համար գնում այդ բնականի գումարները։ Չնայած այդ գումարները որ վերջացավ, արդեն ես էի իրան պահում, մենք չի որ այդ ինչքան որ մենք իրար հետ ապրել ենք, անընդհատ այդ տան գումարներով ենք ապրել։ Գումարները վաղուց ծախսվել է, որովհետև ինքը պարբերաբար ուզում էր գնալ նաև Երևան, մանկատուն, այդ ճանապարհածախսի վրա էլ էր գումար ծախսվում, պատկերացրու երկու հոգի գնան Երևան, հետո հետ վերադառնան, Երևանում էլ ա փող ծախսվում։ Այսինքն այդ գումարները ծախսվել Երևանում, ինչ-որ ժամանցի վայրեր էին գնում միասին։ Շատ արագ վերջացավ այդ գումարները, արդեն ես էի ամեն պահում, այսինքն մենք չի որ այդ ամբողջ ընթացքում միայն բնականի վաճառքից ստացված գումարներն ենք ծախսել։ Ոչ, նման բան չկա։ Հետո ինքը արդեն, ճիշտն ասած, դա երկկողմանի էր արդեն, հիասթափություն առաջացավ։ Դե դա ամուսինների միջև էլ ա լինում, մենք չի որ ես ինչ-որ վատն եմ դրա համար է ինքը ինձանից հիասթափվի։ Ամուսիններ կան, բոլոր ընտանիքներում էլ լինում, շատ-շատ ընտանիքներում էլ լինում է։ Համատեղ ապրում են միասին, հետո իրար չեն հասկանում, որոշում են էլ միասին չապրել։ Աննան ասեց, արդեն ես էլ չէի ուզում իր հետ ապրեմ, հաշվի առնելով իր այդ քմահաճ բնավորությունը, անընդհատ պահանջներ ներկայացնելը, էս եմ ուզում, էն եմ ուզում։ Ես էլ մտածեցի, մեղք ա, որ ես սրան թողամ գնամ, լքեմ, ինչ անեմ դա։ Նա իրան տվեցի գործողությունների լիակատար ազատություն։ Ասեմ ինչ արեց։ Ծանոթացրեցի Գրիգորի հետ։ Գրիգորը իմ մանկության ընկերն ա եղել նախկին, հիմա ընկերոջ չի եղել։ Մեր տանը շատ ա ինքը մնացել, ամիսներով մնում էր տարիներ առաջ։ Լավ ընկերական հարաբերությունների մեջ եմ եղել Գրիգորի հետ։ Ծանոթացրեցի Գրիգորի հետ, այսինքն ի սկզբանե ես մտադրություն չունեի, որ Գրիգորն ու Աննան իրար հետ ամուսնանան։ Ուղղակի քանի որ ես ու Աննան միասին գնում էինք Երևան, Գրիգորն էլ, քանի որ Երևանի բնակիչ էր, շատ լավ գիտեր Երևանի տեսարժան վայրերը, իսկ ես չգիտեի Երևան տեսարժան վայրերը որ հասցեներով են գտնվում։ Գրիգորին շատ գրախաթր էի, որպես ուղեկցող էի վերցնում, այսպես ասած, ինքը միշտ մեզ ուղեկցում էր Երևանի տեսարժան վայրերը ցուցադրում։ Ես որտեղ տեղերը չգիտեմ Երևան որտեղ ինչ կա, Գրիգորը գիտեր։ Հետո երբ որ արդեն հաճախակի շփվեցինք Աննան ու Գրիգորը, դե բնական է, տղամարդ եմ, զգում եմ, իմ աչքից ոչինչ չի զտվում։ Զգացի, որ Գրիգորը անտարբեր չի Աննայի նկատմամբ։ Գրիգորը ոչ թե Աննան, այլ Գրիգորը անտարբեր չի Աննայի նկատմամբ։ Բայց Աննան ոչ մի զգացմունք չուներ Գրիգորի նկատմամբ, անտարբեր։ Խելագարի պես, խելագարի պես ասելով նկատի ունեմ ոչ մի սիրով սիրում, շատ քիչ է սիրում։ Այսինքն նա Գրիգորին դաժե ձեռել էր առնում, ասում էր չէր ասում, չուպակաբրա էր ասում, չէր ասում, ձայնագրությունները էին այնպես։ Որոշ ժամանակ ձայնագրել էր Աննան, որ Գրիգորին ձեռ էր առնում։ Որ չուպակաբրա բան էր, նայում որ ես նրան նայեմ, բայց զգում էի էլի, որ Գրիգորը անտարբեր չի Աննայի նկատմամբ, եւ քանի որ ճիշտ է որ ասեմ, ես արդեն հիասթափվել էի Աննայից եւ չէի ուզում իրա հետ ապրեմ, ոչ ոք չի կարող ստիպի, որ ես չուզենալով ինչ-որ մեկի հետ ապրեմ համատեղ։ Չեմ ուզում ապրել։ Բայց ասում եք ինքն է հիասթափվել ձեզանից, դուք չեք։ Դե արդեն որ հիասթափվել այն առումով, ասեցի դա երկկողմանի է հիասթափությունը, ինքը հիասթափվել էր զուտ այն առումով, որ ես իր պահանջները չէի կատարում։ Ինքը էլ անօրինական պահանջներ էր դնում առաջ, բան, խելքից դուրս, տրամաբանությունից դուրս։ Դրանից էլ չէի կարողանում իր այդ քմահաճույքները բավարարեմ։ Որ ես իր քմահաճույքները չէի բավարարում, դրանից հիասթափություն առաջացավ արդեն։ Դուք աշխատում եք այդ ժամանակ։ Իհարկե աշխատում եմ։ Չեմ ուզում ասել, իմ աշխատանքի գաղտնիք է։ Բարձրաձայնել, թե ես որտեղ էի աշխատում, որքան գումար էի վաստակում, դա թող ես իմանամ։ Իսկ այդ գումարը բավարարում էր որպեսզի դուք Իհարկե, կոմունալ էի մուծում, Wi-Fi գումարն էի մուծում, սնվում էինք, սնունդի վրա էի գումարում, հագուստներ էինք առնում, հետո գնում էինք Երևան հաճախակի, զբոսնում էինք տարբեր տեսարժան վայրերում, այսինքն գումար կար ապրելու։ Ես հայթայթում էի։ Բայց քանի որ արդեն անօրինական քմահաճույքներ է ներկայացնում Աննան ինձ, որը ես չէի բավարարում իր քմահաճույքները, այդ հանգամանքով պայմանավորված արդեն հիասթափություն առաջացավ։ Բացի այդ էլ հիմա մի բան էլ ասեմ, իհարկե չէի ուզենա ասում, բայց որպեսզի ավելի ճշգրիտ պատկերացում կազմեք, թե հիասթափության պատճառը, բուն պատճառը ինչն ա եղել, իհարկե ներողություն եմ խնդրում, բայց ինքը սեռական պահանջներ էր ներկայացնում, որը ես չէի ուզում իր հետ, իրան արդեն հասկացաք ինչ եմ ասում, էլի շատ չմանրանամ, որ տղա լինեիք ավելի մանրամասն կասեի։ Ու դավաճանության մեջ էր ինձ մեղադրում, խանդոտ էր, հիվանդագին խանդոտ էր, հանդեպ հեռախոսներս էր փորփրում, հենց մի հատ ինտերնետով մի աղջկա լուսանկար էր նայում, ինքը շատ հիվանդագին խանդի տեսարաններ էր սարքում նրանից։ Ոնց որ ասեմ, ասի, որ ես քո գետը չեմ, անընդհատ մենակ քեզն եմ նվիրված, էլի ուզում եմ այլ աղջիկների հետ էլ շփվեմ։ Դե չեմ, դե քո ձեռ, այ Դավաճանում եք ամեն։ Դե ես ասեցի, մենք միմյանց հետ զագսել ամուսնացած չենք եղել։ Այսինքն ես զուտ իրան խղճալով եմ իրա հետ ապրել, զուտ իրան օգնելու նպատակով։ Ինքն է դրանից խանդի տեսարաններ էր սարքում, հիվանդագին խանդի տեսարաններ էր սարքում, հիստերիկ բաներ էր ունենում, թե ես ինչու եմ ուրիշ աղջիկների հետ էլ շփվում, ինչու իրան բավարար ժամանակ չեմ տրամադրում։ Հա, ձեզ դուր չէր գալիս։ Դա իրան չէր դուր գալի, իրան։ Այդ հիասթափությունը, որ ասում եմ, ինձ հիասթափվեց, դա իհարկե դա ինձ էլ չէր դուր գալի, բա ոնց կարա դա ինձ դուր գա։ Հիմա ժպիտով եք ասում, թե ամենը Իհարկե, ես չեմ հերքում, դա ինձ դուր չէր գալի։ Ու մի անգամ էլ այդ խանդի այդ պոռթկումների ժամանակ Աննան ասավ. «Ես քեզնից բաժանվելու եմ, գնամ Գրիգորին ուզեմ»։ Չգիտեմ, դա ասեց, որ ես խանդ եմ իրան, թե իսկապես իր սրտի ցանկությունը հայտնեց, չգիտեմ։ Ես էլ իմ մեջ մտածեցի, արդեն ես աղջիկը, եթե ուզում է Գրիգորի հետ իրա կյանքը կապի, թող կապի, ասի ավելի լավ, զյան կտամ, ասաց։ Որտեւ ես կարա իրան թողայ գնայ, բայց մեղքս գալիս էր, ասում էի, որ սրան թողամ գնամ, ով պիտի սրան տիրություն անի։ Մեղք ա, ոչ կարա աշխատի, ոչ կարա ինքնուրույն ապրի, ինքը չի կարա ինքնուրույն ապրի։ Ու երբ որ Գրիգորի հետ Երևանում հանդիպում էինք, որ արդեն որ Գրիգորը մեզ ուղեկցի տեսարժան վայրեր բան, ես միտումնավոր իրանց մենակ էի թողնում։ որ զգացմունքը տաքանա երկուսի մեջ։ Միտումնավոր մենակ էր թողնում կամ հետ էր գնում, կամ առաջ էր ընկնում, որ ճանապարհով միասին քայլում ենք կամ այգու մեջով, ես կամ հետ էի ընկնում կամ առաջ, որ սրանք երկուսով մնան, որ իհարկե իմ ներկայությամբ չեն կարող ասած գուցե կկաշկանդեն։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մի հատ ակումուլյատորը փոխ։ Ակումուլյատորը ես էլ դուրս եմ։ 50 րոպեից ավել խոսում ես, գիտես։ Հետո запասը բեր գիտեմ, բայց սա մոնտաժելու եք։ Ես իմով, բայց ամբողջությամբ տեղադրելու եմ։ Տեղադրի, տեղադրի։ Այդ ինքը չի ուզում ապրել, հենց այդ է ապրում։ Ասա, այդ ինչ ա նշանակում, լավություն անել, ինչ որ նկատառել Երևում եմ, որտեղ կանգ առա։ Գրիգորին թողում էի, Անահիտ մենակ։ Ուրեմն դրանց մի վայրկյան գնաց։ Դրանց ոնց որ ես դիտմամբ մենակ էի թողնում, միասին զբոսանքների ժամանակ մենակ էի թողնում, որ զգացմունքը տաքանա երկուսի մեջ, չէ՞, որովհետև ասեցի ավելի լավ է թող իրար ուզեն, որ ոնց որ ես ազատվեմ Աննայի գերությունից, ես տենց էի ուզում։ Ու այդպես էլ եղավ։ Ինչ որ ես պլանավորել էի, որ Աննան ամուսնանա Գրիգորի հետ, այդպես էլ եղավ։ Գտնում եմ, վատ բան չեմ արել։ Այդ աղջիկը ինձ շնորհիվ այսօր ունի ընտանիք, ունի երեխա, եթե ես իրան չծանոթացնեի Գրիգորի հետ, իրանով էր ուզելու։ Ոչ մեկը։ Ոչ մեկն էլ չէր ուզելու, տենց միայնակ մնալու էր տառապել։ Մենակ չեմ, ու ասում եմ, գիտեք ես ինչ Այս պահին չէ, բայց Աննայից հետո ամուսնացել եմ։ Վատ ուշադիր նայեցիք էդի արտահայտությունից վրա, երևի անակնկալի եկաք։ Սպասում ես հետո։ Հա, մի բան էլ ասեմ, մի ուշագրավ հանգամանք, նախքան Աննայի տունը վաճառելը, Գրիգորը ուներ ֆինանսական խնդիրներ, ինձնից պարտքով գումար վերցրեց, ասեց, եթե փող ունես, մի քիչ պարտքով փող տուր։ Հիմա ասեմ, թե ինչու իմ ու Գրիգորի հարաբերությունները սերտ էլի, այդ եմ ուզում ասեմ։ Ասեցի, հա, ունեմ, կտամ գումար, ասաց, 150,000 դրամ ա պետք, կարաս տաս։ Ես էլ ասեցի, այս պահին 160 ա մոտս, կուզես, այդքանն է կտամ։ Ասեց, հա, բայց ասեցի նոտարով։ Ու մենք նոտար միմյանց հետ կընդունենք փոխառության պայմանագիր անտոկոս, տոկոս չունի։ Ասեցի, ես տոկոսով փող տվող չեմ, որևէ մեկին տոկոսով փող չեմ տվել, չնայած այս նոր օրենքով արդեն թույլատրվում ա պաշտպանությունը։ Նախկին քրեական օրենքով դա հանցագործություն էր համարվում տոկոսով փող տալը։ Հիմա չի համարվում, հիմա ազատ քաղաքացին, ով նույնիսկ կարա տոկոսով փող տա, նույնիսկ 30%-ով, դա այլևս հաշվառություն, հանցագործություն չի համարվում։ Բայց այն ժամանակ համարվում էր։ Իհարկե, ես իրավական հարցերով, հատկապես իրավական գործարքները, ես պարտադիր ուզում եմ նոտարական վավերացում ստանալ։ Առանց նոտարական վավերացման որևէ մեկին ես գումար չեմ տալիս, կամ որևէ գործարք չեմ կատարում։ Ցանկացած գործարք, իրավական պետության ցանկացած գործարք, ես դա իմ սկզբունքն է, պարտադիր պետք է ստանա նոտարական վավերացում։ Միասին գնացինք նոտար, նոտարի ներկայությամբ կնքեցինք փոխառության պայմանագիր, հենց նոտարի ներկայությամբ էլ ես Գրիգորին տրամադրեցի 160,000 դրամ, պայմանագիրը կնքեցինք, որում նշվեց, որ ես այդ գումարը տալիս եմ անտոկոս, այսինքն որևէ նյութական ակնկալիքներ ես այդ գործարքից չեմ ունեցել։ Եթե նյութական ակնկալիքներ ունենայի, բանավոր կպայմանավորվեինք, տոկոսով կտայի, պայմանավորվածությունը կլիներ բանավոր, կասեի ամեն ամիս այսքան փող պետք է տաս, բայց ես որևէ նյութական ակնկալիք չեմ ունեցել, անշահախնդիր, զուտ իրան որ օգնեմ, այդ գումարը տվել եմ։ Հետո անցավ բավականին երկար ժամանակ, Գրիգորը հրաժարվում էր այդ գումարը վերադարձնի ու պարծենալով էլ ասում էր, չեմ էլ տալու, ոչ մի գույք չունեմ իմ անունով։ Դաժե ասում էր, մորս տանը համասեփականատեր էր, եկել իմ վրից հանել է, որ չկարողանաս ինձանից գույք բռնագանձել։ Իսկ ուր դատի, տնա ոնց ես ինձանից ստանալու։ Ասեցի, լավ, տվեցի դատը, դատի։ Դատն է շահեցի, դատանը վճիռ կայացրեց հօգուտ ինձ, հայցս ամբողջությամբ բավարարվեց։ Հետո դիմեցի հարկադիր ծառայություն, դատանի վճիռն օրինականության մեջ մտնելից հետո։ Հարկադիրը արգելակ դրեց Գրիգորի բոլոր եկամուտների, գույքի, եթե հետագայում ձեռք բերվելիք գույքի եւ դրամական բոլոր միջոցների հաշվեհամարների վրա արգելակ դրեց։ Եվ քանի որ ինքն էլ օնլայն ճանապարհով, այսինքն համացանցի միջոցով գումար է աշխատում, որի մասին ինքն է ինձ ասել, ունեցել է ԱՁ, Գրիգոր Դավթյան ա եղել ԱՁ-ի անունը, չգիտեմ հիմա այդ ԱՁ-ն գործում ա թե չէ։ Այսինքն այդ բոլոր այդ հաշիվները կալանքի տակ դրեցին իրա, այլ ինքը չէր կարողանում այդ ԱՁ-ով փող աշխատել, արդեն հարկադրված փողը մուծեց։ Հարկադրված փողը մուծեց, որ իր հաշիվները արգելանքը հանեն։ Այո, հարաբերությունները վատացան։ Ասեմ, դրան էլ կանդրադառնամ։ Վանաձորի տունը ես վաճառեցի։ Հիմա չեք հավատա, Վանաձորի տունը վաճառել եմ, գումարը տրամադրել եմ Գրիգորին։ Հիմա կարող եմ մտածել, խաբում եմ, բայց չեմ խաբում։ Բայց հետո եթե նույնիսկ դե որովհետև ինքը ասեց բեր նվիրատվություն անենք երեխեքի անունով, Աննայի մանկատանը գտնվող երեխեքի անունով, ես էլ ասեցի համաձայն եմ, բեր նվիրատվություն անենք։ Գնացինք մանկատուն, բայց մանկատան տնօրենությունը թույլ չտվեց։ Ասեց միայն Աննան իրավունք ունի իր երեխեքի անունով գույք նվիրաբերի։ Դու ով ես, ոչ երեխեքի կենսաբանական հայրն ես, ոչ երեխեքի հետ զարգ ընկած ես, դու իրավունք չունես երեխեքի անունով գույք նվիրատվություն անես, մանկատանը գտնվող երեխեքի անունով, ու այդպես էլ չստացվեց այդ գործարքը։ Ու ոնց հասկացա, Գրիգորը ակնկալիքներ ուներ, որ այդ տանը տիրանա, ինքն էլ ուզում էր ձեռքից։ Ինքը անընդհատ ասում էր, այդ տունը պետք է տաս ինձ, հենց իրան, իրան պետք է տաս։ Եթե չտվեցիր իմ անունով չգրեցիր, քեզի դատի կտանք։ Հիմա էլ կարան դատի տան, հանգիստ կարան թախայցով դատի տան։ Այդ տունը լրիվ օրինական ճանապարհով եմ ես ձեռք բերել։ Այսինքն այն գործարքները ինչ որ արել եմ, լրիվ օրինական ճանապարհով ա եղել, իրանք դե այդ մասով էլ են ոստիկանություն դիմել, բազմիցս դիմել է Աննան։ Մի անգամ մեր համատեղ կյանքի ընթացքում դիմեց ոստիկանություն, այդ ժամանակ դեռ միմյանցից բաժանված չենք։ Մի անգամ հետո դրանից հետո բաժանվելուց հետո, երբ որ արդեն միասին չէինք ապրում, երկու անգամ, թե մի քանի անգամ էլ բազմիցս, այսինքն մեկից ավելի անգամ էլի դիմեց ոստիկանություն։ Հաղորդումներ ներկայացրեց իմ մասին, իմ վերաբերյալ, իհարկե Գրիգորի ուղղորդմամբ, որովհետև Աննան հիմա ամբողջությամբ գտնվում է Գրիգորի ազդեցության տակ։ Գրիգոր Դավթյանի ուղղորդմամբ Աննան իմ դեմ ոստիկանություն ներկայացրեց հաղորդումներ։ Ոստիկանությունը դրանով էլ է ներկայացրել, որ իբր բռնություն եմ կիրառել ես իրա նկատմամբ, սակայն ոստիկանությունը քննություն կատարեց և որևէ հանցագործության հատկանիշներ չհայտնաբերվեցին դատարանում։ Նաև ասեմ, որ հատկանշական այն հանգամանքը, որ դրանից հետո Աննան ինքը որոշ անձանց վրա հաղորդումներ ներկայացրեց ոստիկանությունում, որ ասեց Էրիկը իմ հանդեպ ոչ մի բռնություն էլ չի գործադրել, ինչու է Էրիկի հանդեպ սուտ մատնություն կատարել։ Այսինքն դրանով նույնպես փաստվում է, որ ես իսկապես Աննայի նկատմամբ որևէ բռնություն չեմ գործադրել, նույնիսկ Աննան բողոք էլ ներկայացրեց դատարան այն անձանց դեմ, ովքեր ինձ մեղադրում էին, որ իբր ես Աննայի նկատմամբ բռնություններ եմ գործադրել։ Ովքեր են այդ անձինք։ Այդ անձինք Վանաձորի բնակիչներն են, այդ տան բնակիչներն էին, Ինչ տուն են։ Որտեղ որ մենք ապրում էինք ես ու Աննան։ Այդ տանը, որ ես գնեցի այդ տունը, այդ տան հարևանությամբ բնակվող անձինք էին։ Հա։ Հիմա չեմ ուզենա այդ մարդկանց արտաբերել, դատալեցին կարող են ստուգել։ Դա դատալեցին տեղադրված տեղեկատվությունը, ինքը հրապարակային է, և ես դրան այդ տեղեկատվությանը հղում կատարելով, քանի որ արդեն իսկ հրապարակված տեղեկատվություն է և հանրությանն էլ հասանելի է այդ տեղեկատվությունը, ես որևէ մեկին չեմ ձերբակում դատալեց կայքին հղում կատարելով, քանի որ, ինչպես արդեն նշեցի, հանրությանը հասանելի է այդ տեղեկատվությունը, խոսքը Մարինե Վարդանյանի մասին է։ Դուք կարող եք դատալեքսով տեսնել, թե այդ անձնավորությունը ինչու համար է դատապարտված եղել, ինչ արածի համար։ Ես դա էլ որ չեմ ասում։ Այո։ Այդ անձնավորությունը իմ դեմ բողոքներ էր գրում, նույնիսկ Այսինքն ձեր հարևանները գնացել են ոստիկանություն ասել են, որ Աննայի դեմ Այո, զրպարտությունը, չգիտեմ, ասում, որտեղ վատ հարաբերությունների մեջ են եղել ես այդ հարևանից։ Իրանք են եղել, ես չէ, ես որևէ մեկի հանդեպ թշնամանք չեմ ունեցել։ Հիմա կան բաներ, որ չէի ուզենա բարձրաբանել, էլի։ Թշնամական հարաբերությունների մեջ է եղել ինձ հետ այդ կինը, գնացել է բողոքներ էր սուտ գրել, որ իբր նույնիսկ արդեն մեր սեռական կյանքին էլ է խառնվում այդ հարևանը, խոսքում Արենե Վարդանյանի մասին է։ Այո, բառի բուն իմաստով խառնվում էր նաև իմ ու Աննայի սեռական կյանքին։ Քեզ ինչ ասամ, ինչ ենք անում իրար հետ, ոնց ենք ապրում։ Կյանքը ունես, գնա քո կյանքով ապրի։ Ես ընդհանրապես որևէ կնոջ վրա ձեռք չեմ բարձրացրել։ Լինի դա Աննան, բոլոր ընտանիքներում էլ լինում են չհասկացվածության պահեր։ Իհարկե նման պահեր եղել են, միայն չեմ կասկածել։ Մին արդեն ասեցի, որ Աննան պահանջներ էր դնում, խանդի տեսարաններ էր սարքում, որ ես այլ աղջիկներին գրում էի, շփվում էի կամ նկարներն էի նայում համացանցով։ Ինքը դրանից հետո խանդի տեսարաններ էր սարքում, վիճաբանություններ լինում էր, հա։ Բայց որ ես ձեռք բարձրացնեմ, բան նման բան երբեք չի եղել։ Ես որևէ կնոջ նկատմամբ դա բռնությունը ես ինքս անընդունելի եմ համարում, հատկապես կնոջ նկատմամբ բռնությունը։ Ես երբեք ինձ թույլ չեմ տա կնոջ վրա ձեռք բարձրացնել։ Իսկ Աննան նաև ցույց տվեց մեզ իր դեմքին ապրած ֆիլմերը։ Ասեմ, դրանով ուրեմն ճիշտ է, այս պահին այդ որոշումը մոտս չկա, եթե իմանայի դա ձեզ կհետաքրքրի, կբերեի ետս։ Ուրեմն Աննա Սիրունյանը ինձ հետ բնակվելու ժամանակ նաև հաղորդում տվեց իր նախկին ամուսնու դեմ Գեորգի Պետրոսյանը, նշելով, որ Գեորգի Պետրոսյանը իրան բռնությունների է ենթարկել և աչքը վնասել է։ Այդ մասով քրեական գործ հարուցվեց Գեորգի Պետրոսյանի նկատմամբ Կենտրոնական քննչական բաժնում, սակայն հանցակազմի բացակայության հիմքով գործի վարույթը կարճվեց։ Եվ եթե նույնիսկ ստի կա էլ, չգիտեմ կա, չկա, ուր է ապացույց, որ դա ես եմ հարվածել կամ Գեորգի Պետրոսյանը, չգիտեմ։ Այսինքն դուք որ Աննային ճանաչել եք, արդեն դեմքին ինչ-որ ստի է եղել։ Իհարկե եղել է։ Աննայի քիթը կոտրված է եղել։ Կոտրվածքի մասին ես ոչինչ չեմ խոսել։ Նման բան չի էլ ասել։ Նա նշում է նաև, որ իր ծնունդն է։ Դե ինքը նաև ասում է, որ իմ մայրս և Գեորգի Պետրոսյանը, այսինքն Աննայի մայրը, հանգուցյալ մայրը Աննայի ասում է, որ բազմիցս ինձ է ծնել, տեսանյութում էլ է ինքը դրա մասին բարձրաձայնել։ Նաև ինձ էլ է բազմիցս ասել։ Հիմա դուք ինչի՞ց ենթադրեցիք, որ եթե նույնիսկ կոտրված է, դա անպայման իմ գործողությունն է, հարց եմ տալիս։ Ես ձեզ հարցնում եմ։ Ես էլ ձեր հարցին հարցով եմ պատասխանում։ Եթե Աննային, Աննայի, ըստ Աննայի ասածով, չէ, չեմ վրդովում, ես շատ հանգիստ եմ։ Եթե Աննայի, հա, մի րոպե, իհարկե։ Ասացի դուք որ Աննային տեսել եք, ճանաչել եք, նրա քիթը արդեն կոտրված է եղել, նրա Դրա քիթի կոտրվածքի մասին տեղեկություն չունեմ, բայց աչքը կարծեմ շիլ է իրա։ Աչքը ինչքան հիշում եմ, շիլ է, հնարավոր աչքի վրա ստի լինի։ Էդ էլ ինքը այդ քննչականը, որ քրեական գործ է հարուցվել, իր ցուցմունքում նշեց, որ այդ աչքի շլությունը կապված է Գեորգի Պետրոսյանի կողմից իրա նկատմամբ գործադրված բռնությունների հետ։ Այդ մասով Գեորգի Ծնոտի մասով, ծնոտի կոտրվածքը։ Այդ ժամանակ նման բան չի եղել։ Ինքը հա բառերը մի տեսակ է արտաբերում։ Հա, բայց կոտրվածքներ չունի, չի ունեցել, որ ունենար, ես կիմանայի։ Մեր համատեղ կյանքի ընթացքում ինքը չի ունեցել կոտրվածքներ։ Ամեն ինչ ինձանից ինքը բաժանվել է 2007 թվականին, 20 կարծեմ, 20 թվականին։ Դրանից հետո արդեն 4 տարի անցել է, հնարավոր է էս ընթացքում է իր հետ ինչ-որ բան տեղի ունեցել, ինձանից բաժանվելուց հետո։ Այսինքն դա նշանակում է ես կապ ունեմ դրա հետ, իհարկե չունեմ։ Մեր համատեղ կյանքի ընթացքում ինքը ոչ մի կոտրվածք չի ունեցել։ Չէ, ես դրան էլ կանդրադառնամ, սկզբից Գեորգի մասին էի խոսում։ Այդ աչքի ինքը իր ցուցմունքում այդպես պատճառաբանեց, որ իմ այդ աչքից վնասվածքը առաջացել է Գեորգի Պետրոսյանի կողմից իր նկատմամբ գործադրված խնդրությունների հետևանքով։ Ու նաև իր ինքը տեսանյութում էր ձեր ձեր լրատվամիջոցով։ Մենք ունենք մի րոպե։ Հա, ինքը նաև ասում էր, որ իր մոր կողմից էլ է բազմիցս փորձությունների ենթարկվել։ Հնարավոր է մոր գործողությունների արդյունքում, մոր գործողությունների հետևանքով լինի այդ ձեր նշած ֆիլմերը, եթե իհարկե արտահայտվում է։ Էլ ինչ հարց ունեիք։ Վանաձորի տունը վաճառեցին, տվեցին։ Վանաձորի տունը վաճառել եմ, գումարը տրամադրել եմ Գրիգորին, եթե այդ մասով նույնպես որևէ հանցագործություն ես չեմ կատարել, քանի որ սահմանադրությամբ քաղաքացին իրավունք ունի իրեն պատկանող գույքը տնօրինել ըստ իր հայեցողության։ Քանի որ այդ բնականը եղել է իմ անվամբ գրանցված, սա սահմանադրությամբ ինձ վերապահված լիազորությունների շրջանակներում նպատակահարմար եմ գտել այդ գույքը տնօրինել այնպես, ինչպես ինքս նպատակահարմար գտել։ Վաճառել եմ այդ բնակարանը և գումարը տվել եմ Գրիգորին։ Եթե Գրիգորը կգտնի, որ ես պետք է իրան փող տամ, պարտք եմ իրենց, հանգիստ կարող եմ քաղաքացիական հայցով դիմել դատարան։ Ես ոչ Աննային, ոչ էլ Գրիգորին որևէ գումար պարտք չեմ, և չեմ էլ պատրաստվում նրանց որևէ գումար վերադարձնելու, որովհետև որևէ գումար պարտք չեմ, նման պարտավորվածություն չունեմ։ Եթե նշում եք, որ Գրիգորը ուզում է այդ բնակարանը ձեռք բերել։ Նա ուզում էր իր անունով գրել։ Եթե ուզում էր իր անունով գրել, ձեզ համար ի՞նչ պարզեցին, դատարան իր անունով է գրել, թե վաճառել եք գումարը։ Որովհետև ես չէի ուզում, որ այդ տունը Գրիգորը տուն ունենա, այսպես ասած։ Դա իմ սկզբունքին դեմ է։ Ուզում ա անես, ես չուզեցա, որ դա իմ սկզբունքին հակասում է, տարբերություն ունենա, որ ես չէի ուզում, որ այդ տունը անցնի Գրիգորին։ Դա է տարբերությունը, ու հիմնական նաև դա իր դերակատարումը ունեցավ, որ Գրիգորը ատելությամբ և թշնամանքով լցվեց իմ նկատմամբ, որ ոնց քեզ հաջողվեց այդ տանը տիրանաս, իսկ իրան չէ։ Ինքը հիմնականը մեկ հանգամանքով պայմանավորված է հիմա թշնամանքով լցված իմ հանդեպ ու հիմա Աննային օգտագործում է իմ դեմ։ Չէ, ինքը տունն էր ուզում, ինքը ասում էր մի վաճառի, տունը գրի իր անունով, Գրիգորի, ինքը այդպես էր ուզում, ես էլ դեմ էի, որովհետև սկզբից երեխեքի անունով ենք ուզում գրեինք, Աննայի մանկատան երեխեքի, բայց դա չեղավ, որովհետև պատճառը ասես ինչու չեղավ, դրա հետ համաձայն էի ես, որ տունը գրենք մանկատան երեխեքի անունով։ Տարբերությունն է նա, որ չէի ուզում այդ տունը Գրիգորին անցնել, այ դա տարբերությունը։ Տան գումարը թող տան Գրիգորին, բայց Հա, տունը, այո, չէի ուզում։ Ես այդպես եմ ճիշտ, որ տունը պետք չի Գրիգորին գնա։ Գրիգորի դա որևէ ներդրում չի էլ ունեցել այդ տան հետ։ Ես եմ այդ գործարքերն արել, ես եմ սա տունը ձեռք բերել, ինչու մնա Գրիգորին։ Այո, ողջ գումարը տրամադրել եմ իրան, հնարավոր է հետքի, ասի նման բան չի եղել, եթե կհետքի, եթե նորից եմ ասում, իրանք կգտնեն, որ ես իրանց գումար եմ պարտք, սրա քաղաքացիա-իրավական հարաբերությունների, այստեղ որևէ հանցագործության դեպք չկա այս իրավիճակում։ Քաղաքացիա-իրավական հարաբերությունների, թող քաղաքացիք դիմեն դատարան իմ դեմ, դատարանը որոշի, ես որևէ պարտավոր եմ որևէ գումար վճարեմ Աննային, թե չէ։ 2 միլիոն դրամ։ Այո, այո։ 2021 թվականին, կամ 22, կամ 21, կարծեմ 21 թվականին, ստույգ չեմ հիշում։ Այսինքն 5500 դոլար է գնացել, 2 միլիոն դրամ։ Այո, այսինքն որ գումարով որ գնել եմ, իմ գնած գումարից ավելի քիչ գնել եմ վաճառել, ասեմ պատճառն ինչի, որովհետև սպառնում, որ չասեմ սպառնում էր, հայտարարում էր անընդհատ, սպառնալը մի քիչ ուրիշ իրավական նշանակություն ունի, բառի օգտագործում։ Անընդհատ ինձ հայտարարում էր, որ ասում էր, եթե տունը չգրեցի իր անունով, ինքը ինձ դատի ա տալու։ Այս բացահայտ հայտարարում էր, որ քաղաքացով, հեսա ասեմ, քաղաքացով դատի եմ տալու քեզ, այդ տունը քեզնից վերցնեմ։ Ես էլ մտածեցի, եթե գործը մտավ դատարան, այսինքն հնարավոր է դատի տա ինձ։ Քաղաքացով դատի տային, քաղաքացիական հայցով։ Արդեն դատարանը հայցի ապահովման միջոցներ էր ձեռնարկում, ու մինչև վճիռ կայացնելը արգելանք էր դնում բնակարանի վրա, դատարանը ունի լիազորություն, մինչև վճիռ կայացնելը ձեռնարկվում է հայցի ապահովման միջոցներ, հայցվորին պատկանող գույքի վրա կալանք է դնում։ Այսինքն նման պարագայում ես արդեն չէի կարող այդ գույքը ոչ վաճառեմ, ոչ էլ նվիրատվություն անեմ, ոչ մի գործարք չէի կարող անել Բայց ինչու եք ստանում վաճառել։ Որ Գրիգորին չունենամ։ Ասեցի, դա իմ սկզբունքն է, ասեցի, որ տունը տեղ չի գնալու։ Բայց սա ոնց որ մեր մեջ այդ հակամարտությունը առաջացավ ու սկզբունքայնության հակամարտություն էր, էլի ինքը ուզում էր իր ասածը առաջ տանի, ես էլ իմ ասածն էի առաջ տանում։ Ես էլ ասեցի, դե տես, որ իմ ասածը բանն է, ու արդեն ոնց որ պրինցիպի գցեց ինձ։ Ոնց որ այդ 160 000-ը պրինցիպի գցեց, դատարանով ստացա իրանից, որ ասում էր չեմ տալու, գնա ում ուզում ես դիմի, դատի էլ տաս չեմ տալու, գույք չունեմ իմ անունը, ոնց ես ստանալու։ Դատարանից ստացա։ Այսինքն այս հարցով էլ ինձ պրինցիպի գցեց, ասավ, դե տես այդ տունը ոնց եմ քեզանից ստանալու։ Պրինցիպի գցեց, ես էլ ասի, դե տես որ չես ստանալու, չեմ տալու։ Ես իմ պրինցիպը առաջ տարա, եւ ինքը չկարեցավ այդ տանը տիրանալ։ Իսկ ինչու օնականների համար նվիրատվություն արել Աննային Այն ժամանակ, հա, այդ էլ ասեմ, Աննային օգնելու նպատակով ես նաև հայց ներկայացրեցի դատարան, որպեսզի ալիմենտային պարտավորություններից Աննային ազատի դատարանը։ Դատարանը այդ հայցն էլ բավարարեց։ Այսինքն ամբողջությամբ վճիռ կայացրեց, ամբողջությամբ Աննային ալիմենտ վճարելուց ազատելու մասին։ Դա իմ շնորհիվ ա եղել այդ։ Թե չէ, եթե ես դա չանեի, Աննան մինչև հիմա հələ իր նախկին ամուսնուն ալիմենտ էր վճարելու։ Հետո դաժե մի ուրիշ հայցով էլ դատարան դիմեցինք, Աննան իր այդ նախկին ամուսնու Գեորգի Պետրոսյանի Քիչիկի փողոցում գտնվող բնակարանում մասնաբաժին է, համասեփականատեր է հանդիսանում։ Ես այդ Գեորգի Պետրոսյանին դատարանով պահանջեցին, որ այդ Աննայի մասնաբաժինը, մասնաբաժին համարժեք գումար տրամադրի Աննային, այդ հարցն էլ լուծեցի ես։ Դա արդեն մեր բաժանվելուց հետո, ես կարայի դա չանեմ, մենք էլ ես ու Աննան համատեղ չէինք ապրում իրար հետ։ Բայց ես կարողացա դատական ճանապարհով Գեորգի Պետրոսյանին ստիպեմ, դատական ճանապարհով, լրիվ օրինական ճանապարհով, որ Աննային, այդ Աննայի մասնաբաժնին համարժեք գումար տա, մոտ 4 միլիոն դրամ գումար տրամադրեց Գեորգի Պետրոսյանը, որպես Աննայի մասնաբաժնին համարժեք գումար։ Այսինքն նոտարական վավերացումով Աննան իր Ֆուչիկի բնականում ունեցած այդ մասնաբաժինը վաճառեց Գեորգի Պետրոսյանին, այդ գումարն էլ Գրիգորին մնաց։ Բայց Գրիգորը ասաց, չէ, բացի այդ 4 միլիոնը իրողականի գինն է պետք է ստաց։ Քանի որ այդ ժամանակ դեռ դատարանը վճիռ չէր կայացրել Աննային ալիմենտային այդ պարտավորություններից ազատելու մասին, այդ վճիռը շատ ուշ կայացվեց։ Հետևաբար, եթե ես այդ ժամանակ տունը գրեի Աննայի անունով, էլի կալանք էր դրվել, գնալու էր Գեորգին, որովհետև դեռ դատարանը չէր, վճիռ չուներ դեռ, որ Աննան ազատված է ալիմենտից, դեռ այդ վճիռը չկար։ Բնակարանի հարցերը լուծելուց հետո ձեր շփումը ինչպիսի՞ն էր Աննայի Շփվում էիք, թե ոչ։ Ես ականատես չեմ եղել, գիտեմ, բաժանվելուց հետո։ Աննայի հետ չէ, Գրիգորի հետ եմ շփվել։ Շարունակել եք շփվել։ Այո, բազմիցս իրա հետ հանդիպում ենք Երևանում։ Ընկերական Հա։ հարաբերություններ։ Իսկ մինչ օրս Երևանում ընկերական հարաբերությունների մեջ եք Գրիգորի հետ։ Հիմա էլ չէ, հիմա էլ չէ։ Բայց մինչ այդ, հա, նաև այն ժամանակահատվածում, երբ որ Աննան բնակվում էր Գրիգորի հետ համատեղ, այդ ժամանակահատվածում էլ ես ու Գրիգորը մեր մտերիմ հարաբերությունները պահպանել ենք։ Աննա հետ որևէ շփում չեմ ունեցել, բայց Գրիգորի հետ հաճախակի Երևան քաղաքում հանդիպել ենք իրար։ Իսկ հիմա բնակարանի հարցերից հետո, ձեր հակամարտությունից հետո էլի շարունակել եք շփվել իրար հետ։ Այո, շարունակել ենք շփվել։ Որևէ լավան չեմ տեսել։ Իսկ Աննա Սուրենյանի անունով դիտողյալ ալիմենտային հարցերի անունը Բայց դուք վստահ եք, որ ես Աննա Սիրունյան ասելով հենց նկատի ունեմ իմ նախկին աղջկան ու հետ որ ես ապրել եմ։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում հիմա կան բազմաթիվ Աննա Սիրունյաններ։ Դες ինչի ա թվում, որ ես իմ էլեկտրոնային փոստի հասցեն, երբ որ Աննա Սիրունյանի անունով ա, հենց իրան նկատի ունեմ։ Մեկ ապացույց։ Չունեք։ Մի կերպ կարող եք պնդել, որ Աննան էլ ձեզ նկատի չունեցել, Ինչով։ Չէ, որովհետև ես եմ իրա, մի րոպե, հա, մի րոպե, մի րոպե։ Էրիկ Եղինյան տվյալներով անց միայն ես եմ իրա հետ բնակվել։ Այսինքն դրանով նշանակում է, որ ինքը հենց ինձ նկատի ունի, այո։ Աննա Սիրունյան անունով միայն ինքն է, որ ձեզ հետ բնակվել է։ Թե Հա, Աննա Սիրունյանը չէ, չկա նման անձ, ոչ, Չեք ճանաչում, ոչ։ Բայց իրեն նկատի չունեք Աննա Սիրունյանը։ Անունազգանը գրելով, այո, իրան նկատի չունեմ, բայց այն ինչ որ ինքը տեսանյութում բարձրաձայնում է, որ ասում է Էրիկ Եղինյան անունով անձը տունս վաճառեց, Այդ ամեն ինչը ինձ նկատի ունի։ Այսինքն այլ անձ Էրիկ Եղինյան անուն ազգանունով այլ անձի հետ ինքը չի բնակվել եւ Էրիկ Եղինյան անուն ազգանունով անձ իր տունը չի վաճառել։ Այսինքն դա հստակ երևում է, որ հենց ինքը ինձ նկատի ունի։ Հիմա գիտեմ ինչի համար եք այդ հարցը տալու, ես շատ լավ հասկացա այդ հարցի ենթատեքստը հասկացա, որովհետեւ գիտեմ դատարան Աննա Սիրունյանը դրանից կարճի, ասի չէ, ես Էրիկին նկատի չեմ ունեցել։ Ոչ, որովհետեւ դուք Դա հեշտությամբ կապացուցեմ ես դատարանում, որ Աննա Սիրունյանը հենց ինձ նկատի ուներ, իր տեսանյութում իմ անունը հնչեցրել։ Հենց ինձ է նկատի ունեցել։ Դա ես դատարանում կապացուցեմ։ Հիմա նաև տեղեկություններ ունեմ նաև այն մասին, որ Աննա Սիրունյանը, Գրիգոր Դավթյանը զբաղվում է ներկայումս օնլայն գումար աշխատելով, եւ քանի որ Գրիգոր Դավթյանի եկամուտները վերջացավ, Գրիգոր Դավթյանի եկամուտները կալանքի տակ է, ոչինչ ասեմ, դուք լսեք։ Հիմա դրա համար չէ, պետք չէ։ Հա, վերջի ավարտում եմ, ես թղթերն է ցույց տամ ու վերջ։ Ամենակարևորը սա է։ Ու վերջ։ Համարյա 2 ժամ խոսում։ 2 ժամ։ Ամենաշատը մի 3 րոպե եմ խոսալու ու վերջ։ Գնա։ Հա, մի վերջում ամփոփելով, արագ եմ ասում, ամփոփելով իմ խոսքերը, իմ դիտարկումները, վերջում հավելեմ նաև, որ իմ ունեցած հավաստի տեղեկություններով ներկայումս Գրիգոր Դավթյանը զբաղվում է օնլայն գումար աշխատելով, չգիտեմ օրինական թե անօրինական է գործունեությունը, դա պատկան մարմինները կպարզեն ըստ անհրաժեշտության։ Ուզում եմ ասել, որ քանի որ Գրիգոր Դավթյանը ունի գույքային պարտավորություններ, տարբեր բանկերից վարկեր ա վերցրել եւ չի տալիս, այդ նրա պատճառով հարկադիր է կալանք ա դրել իր բանկային հաշվեհամարների վրա, այդ պատճառով հիմա Գրիգոր Դավթյանը իր օնլայն եկամուտները ձևակերպել է Աննայի անունով։ Այսինքն Գրիգոր Դավթյանը համակարգչով օնլայն գումար է աշխատում, տարբեր ռուսական կայքերով գովազդներ ա տեղադրում, բան, այդ ձևով գումար է աշխատում եւ այդ օնլայն եկամուտը գալիս է Աննա Սիրունյանի անունով։ Աննան է գնում բանկից այդ գումարները կանխիկացնում եւ միգուցե տալիս է Գրիգորին, չգիտեմ։ Հիմա եթե ես դիմեմ դատարան քաղաքայցական հայցով ընդդեմ Աննա Սիրունյանի, որպես իմ պատիվն ու արժանապատվությունը նվաստացնող ոտնահարող անձ, այսինքն դատարանը արդեն իմ միջնորդության հիման վրա մինչև վճիռ կայացնելը հայցի ապահովման միջոցներ ա ձեռնարկելու ու կալանք ա դնելու Աննայի բոլոր բանկային հաշվեհամարների վրա։ Ու դրանից հետո արդեն տեսնեմ ոնց են գումար աշխատելու։ Տեսնեմ դրանից հետո էլի կշարունակեն մարդուն զրպարտել, վատաբանել, թե չէ։ Ու ես այդ զուտ այդ քայլին դիմելու եմ, ես ասեմ, որ ես Դու չէր ուզում, որ քո աշխատանքի մասին դու բարձրաձայնեիր, բայց դու նախկին ասեմ, որ ասեմ, որ իրենց աշխատանքային մանրամասները այս այդ քայլին դիմելու ենք զուտ նրա համար, որպեսզի ինքը զերծ մնա այսուհետև ինձ անիրավի վարկաբեկելու։ Ձեր հարցերը դուք Նաև հա ցանկանում եմ ցուցադրել նաև իմ կողմից հիշատակված քննիչների եւ ոստիկանների որոշումները, որոնք կայացվել են Աննա Սիրունյանի հաղորդումների վերաբերյալ, իմ դեմ տրված հաղորդումների վերաբերյալ։ Այսպես տեսանելի է բովանդակությունը, թե մոտիկացնեմ տեսախցիկին։ Մենք առանձին կնկարենք փաստաթղթերը, պատիվ կանենք։ Չէ, որ այսպես երևա։ Ես առանձին կնկարեմ։ Ես ուզում եի նաև հարցնել, ձեր նախկին կնոջ հետ կապված դուք դատապարտված եք եղել։ Այո, դրան ես անդրադարձա։ Այո, դրա այդ մեղադրանքով եմ դատապարտված եղել, դրան ես անդրադարձա, որը որ կապված է եղել իմ կողմից բողոքներ գրելու հետ։ Քանի որ պարբերաբար բողոքներ եմ գրել դատախազության աշխատակիցների, քննիչների, ոստիկանների դեմ, նախկին կնոջս, առաջին կնոջս Հասմիկ Սարոյանին օգտագործել եմ իմ դեմ, որպեսզի ինձ հանիրավի դատապարտեն այդ գործով, ինչպես արդեն նշեցի, ես արդեն իսկ գանգատ եմ ներկայացրել Մարդու իրավունքների եվրոպական դատարան, գործի ողջ քննության ընթացքում ինձ մեղավոր չեմ ճանաչել, չեմ զղջացել, որովհետև նման հանցագործություն ես չեմ կատարել, իմ գլխին սարք է, ես ոչ մի հանցագործություն չեմ կատարել։ Դրա հետ կապված, դրա հետ կապված ասեմ, այո, այո, դրա հետ կապված ես իմ արդեն իմ անունով է, Էրիկ Եղինյան անվանումով իմ YouTube-յան ալիքով ես տեսանյութեր եմ տեղադրել, ես անմեղ եմ, ես հանցագործ չեմ եւ ապօրինի հետապնդումների եմ ենթարկվում դատախազության կողմից։ Հիմա տեսանյութերի վերնագիրը դա է։ Բոլոր ցանկացողները կարող են իմ YouTube-յան ալիքով գտնել եւ դիտել իմ կողմից հիշատակված տեսանյութերը, որի արդյունքում հանգամանորեն պատկերացում կկազմեք ինձ հանիրավի դատապարտելու իրական դրդապատճառների մասին։ Մնացած որոշումներն են ցուցադրում։ Դա արդեն ասեցի, այս որոշումները Աննա Սիմոնյանի կողմից Էդի Եղինյանից դեմ ոստիկանությունում տրված մտացածին հաղորդումների վերաբերյալ կայացված որոշումներ են քրեական գործ հարուցելը մերժելու մասին։ Եվ այս որոշումներով փաստվում է, այս որոշումներով անդրադարձ կա կատարված Աննա Սիմոնյանի նկատմամբ իմ կողմից իբր թե բռնություններ գործադրելուն, իմ կողմից Աննա Սիմոնյանին պատկանող գույքը իբր թե խաբեությամբ վաճառելուն, այդ բոլոր հանգամանքներին անդրադարձ կա։ Հիմա Աննա Սիմոնյանն է դիմել ոստիկանություն, որ կատարել, թե ձեր հարևանը։ Աննա Սիմոնյանը։ Աննան էլ ասում է, Սկզբից Աննան է, երբ որ մենք համատեղ բնակվում էինք միասին, այդ ժամանակ հարևանն է։ Հետո համատեղ կյանքի ընթացքում դիմելու, ապրելու ժամանակ մի անգամ էլ Աննան է դիմել ոստիկանություն, որ էլի ես իբր իրեն գերի եմ պահում։ Դրանով էլ է նյութերը մերժվել։ Դրանից հետո, երբ որ բաժանվել ենք, էլ միասին չենք ապրել, մի հատ էլ արդեն հակակոռուպցիոն կոմիտե է դիմել Աննան, որ իբր ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի աշխատակիցները թաքցնում են Էրիկ Եղինյանից կողմից Աննա Սիմոնյանի նկատմամբ կատարված հանցագործությունը, իբր թե ըստ Աննա Սիմոնյանի։ Դա զառանցական երևակայության արդյունքն է, նաև կիսաբաց լուսամուտներ լուռ աղմուկ վերնագրով հաղորդաշար կա, այնտեղ նույնպես բարձրաձայնվում է այդ լուռ աղմուկ հաղորդաշարով կիսաբաց լուսամուտների, բարձրաձայնվում է, որ Աննան ունի զառանցական մտքեր և հակում ունի զրպարտել անմեղ մարդկանց։ Աննա Սիմոնյանի մեղադրանքները, կոնկրետ իմ մասով, իմ վերաբերյալ մեղադրանքները ամբողջությամբ մտացածին են, զազրախոսություն են, անարժանահավատ են, կրում են զրպարտչական բնույթ և չեն համապատասխանում իրականությանը, քանի որ այն, ինչի մեջ ինքը ինձ մեղադրում է, բազմիցս թե հակակոռուպցիոն կոմիտեում, թե ոստիկանության բազումի բաժնում, թե ոստիկանության Աբովյանի բաժնում քննություններ են կատարվել պատշաճ, բազմակողմանի մանրակրկիտ քննություն է կատարվել, հերքվել են Աննա Սիմոնյանի կողմից կոնկրետ ինձ վերագրվող հանցագործության դեպքերը և ոստիկանության և քննիչի կողմից որոշումներ են կայացվել քրեական գործ հարուցելը մերժելու մասին, և որոնց օրինականությունը հաստատվել է դատախազության կողմից, այսինքն այդ որոշումները չեն վերացվել և Աննա Սիմոնյանի կողմից այդ որոշումները չեն էլ բողոքարկվել։ Եթե Աննա Սիմոնյանը գտնում էր, որ ապօրինի որոշումներ են կայացվել, ապա այսինքն այս վերջի որոշումը հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից կայացված որոշումը կայացվել է այն ժամանակ, երբ որ Աննա Սիմոնյանը և ես արդեն միասին չէինք բնակվում։ Այսինքն Գրիգոր Դավթյանը կարող էր փաստաբան բռնել, փաստաբանի միջոցով այս որոշումը բողոքարկեին, եթե համաձայն չէի։ Բայց վերջիններս այս որոշումը չեն բողոքարկել, որը նշանակում է, որ թե Աննա Սիմոնյանը և թե Գրիգոր Դավթյանը ըստ էության համաձայն են եղել այս կայացված որոշման հետ։ Հակառակ դեպքում, եթե համաձայն չլինեին, կարող են որոշումը բողոքարկել, բայց չեն բողոքարկել։ Այսինքն իրենք համաձայն են եղել այս որոշմանը։ Սա էլ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչ Գեղամյանի կողմից կայացված որոշումն է, նույն Աննա Սիմոնյանի հաղորդման վերաբերյալ կայացված, որում Աննա Սիմոնյանը հերթական անգամ թե ինձ և թե ոստիկանության բազումի բաժնի աշխատակից Իգոր Հովհաննիսյանին անիրավի մեղադրել է իր նկատմամբ իբր թե կատարված հանցագործությունների մեջ։ Ահա, ծավալուն որոշում։ Ես էլ այդ վերջի որոշումն է, սա էլ Աբովյանի բաժնի հետաքննիչ, ոստիկանության Աբովյանի բաժնի հետաքննիչ Գագիկ Լալազարյանն է կայացրել։ Այդ փաստաթղթերը բան արա, մեկ էլ այս տարածքից մի քանի հատ կադրեր արա, մինչև ես Հələ երեք էդի Ֆոտո ես անում, թե վիդեո։ Վիդեո։ Էդի հակատիվ բանին։ Ոնց էր են համարը, պարզը։ Բայց այս փաստաթղթերի մի մասն է, այն մի մասը ձեր մեյլին եմ ուղարկել ձեր հեռուստաընկերության։ Եթե որակապես լավն լինի, կօգտագործենք։ Ամեն փաստաթղթի սկիզբում վերջը ստորագրությունները բանը որը գլա։ Բա ընդհանուր բովանդակությունը չես Էդի ընդհանուր բովանդակությունը ով է կարդալու, ասես, որ ինչպես դա։ Ձեզ հետաքրքիր է մի, թեկուզ ձեր կարդալու համար։ Դե տենց մարդիկ պատկերացում չեն կազմում այդ բովանդակության մասին, ինչի մասին է, եթե մենակ սկիզբն ու վերջը դուք եթեր տաք։ Կարևորը ստորագրություններն է։ Հա, բայց բովանդակությունը անհայտ է մնում արդեն ձեր հեռուստադիտողների համար։ Մենակ սկիզբը ու վերջը ինչ, ամբողջ որոշման բովանդակությանը պետք է ծանոթ լինեն, որ հասկանան ինչ փաստաթուղթ է սա։ Էրիկ, երբ որ հեռուստատեսության փաստաթուղթ են ցույց տալու, տևում է մաքսիմում 4 վայրկյան։ Ես նկատի ունեմ ամեն մի էջը 4 վայրկյան ցուցադրեք։ Հասկացա՞ք։ Է ամեն մի էջը մի հատ էջ են ցույց տալի, երկու հատ էջ են ցույց տալի, մաքսիմում։ Չէ, չէ, չես հասկացա կան ժամանակ։ Մի, այս մի էջը 4 վայրկյան։ Այս մի էջը 4 վայրկյան։ Այն մնացածն նույնպես։ Այդպես ցուցադրեք։ Որ մարդիկ հասկանան ինչ է, բան չի օգնի։ Չէ, կջոգեն ոնց են։ Այդպես դուք ածև արա, մենք արդեն որոշենք ոնց մոնտաժ անենք։ Սա սաղ էջերը նկարել, չէ, սաղ էջերը չէ։ Այս չես նկարել։ Հա, սաղ նկարել ես, այս չես։ Հարգելի հետևորդներ, ես այժմ կցուցադրեմ իմ կողմից նշված Աննա Սիրունյանի կողմից ինձ վերաբերյալ տրված ոստիկանությունում տրված հաղորդումների վերաբերյալ կայացված քրեական գործ հարուցելը մերժելու մասին որոշումները, որպեսզի ձեզ համար պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն հիմա ես գտնվում եմ ոստիկանության Ստեփանավանի բաժնին հարող այգում։ Այս խաչքարը նվիրված է հայրենիքի համար զոհված ոստիկանների հիշատակին։ Փառք հանուն հայրենիքի զոհված բոլոր ոստիկանների և առհասարակ բոլոր մեր քաջորդիների, բոլոր նահատակված քաջորդիների հիշատակին փառք։ Ահա այստեղ փակցված են նաև հանուն հայրենիքի նահատակված բոլոր ոստիկանների լուսանկարները, դրանք նույնպես նկարահանեմ։ Ամբողջությամբ։ Հավերժ փառք հանուն հայրենիքի նահատակված մեր հերոսների հիշատակին։ Ուրեմն այսքանը, շնորհակալություն եմ հայտնում սույն տեսանյութին ականջալուր լինելու համար։ Վերջում նշեմ, որ Արարատ հեռուստաընկերությունը Աննա Սիոնյանի կողմից իմ վերաբերյալ հրապարակված ճշմարտազուրկ տեսանյութի իսկությունը ստուգելու ուղղությամբ որևէ միջոցներ չեն ձեռնարկել այդ տեսանյութի իսկությունը ստուգելու ուղղությամբ, եւ հիմք ընդունելով միայն այն Աննա Սիոնյանի զրպարտչական բնույթի մտացածին տեղեկությունները, այդ ժամանակ առանց իմ կարծիքը, առանց իմ տեսակետը լսելու զրպարտչական բնույթ կրող տեսանյութ են հրապարակել թե իմ եւ թե իմ ընտանիքիս անդամների վերաբերյալ, որը ամբողջությամբ մտացածին են, արժանահավատ չեն, արատավորում են իմ պատիվն ու արժանապատվությունը, եւ կրում են զրպարտչական բնույթ։ Ասեմ, որ ներկայումս Գրիգոր Դավթյանը իմ ունեցած տեղեկություններով ստանում է օնլայն եկամուտ, աշխատում է օնլայն, եւ քանի որ վերջինս տարբեր բանկերին եւ հարկադիր ծառայությանը ունի գույքային պարտավորություններ, այդ իսկ պատճառով Գրիգոր Դավթյանը իր օնլայն եկամուտից առաջացած գումարները դիտավորյալ այնպես է արել, որ այդ օնլայն եկամուտները փոխանցվեն Աննա Սիրունյանի անվամբ, եւ Աննա Սիրունյանը ինքն է կանխիկացնում այդ գումարները։ Հետևաբար, եթե ես զրպարտության հայցով դիմեմ դատարան ընդդեմ Աննա Սիրունյանի, ապա դատարանը այդ տեսանյութը հրապարակած Արարատ հեռուստաընկերությանը իմ կարծիքով կներգրավվի որպես երկրորդ պատասխանող, եւ դատարանը նախքան վճիռ կայացնելը իմ միջնորդության հիման վրա կձեռնարկի հայցի ապահովման միջոցներ եւ իմ կողմից դատական ճանապարհով պահանջված գումարի չափով արգելանք կդնի Աննա Սիրունյանին պատկանող դրամական միջոցների վրա։ Հիմա քաղաքացիական օրենսգրքի 1000, կարծեմ, որքանով հիշում եմ, 1087 հոդվածն է դա, եթե չեմ սխալվում։ Քաղաքացիական օրենսգրքի 1087 հոդվածի համաձայն զրպարտության դեպքում քաղաքացին իրավունք ունի իրեն զրպարտող անձից դատական ճանապարհով պահանջել, եթե չեմ սխալվում, մինչև 6 միլիոն դրամ։ Այսինքն, եթե ես որոշեմ քաղաքացիական հայցով դիմել դատարան Աննա Սիրունյանի դեմ, ապա իմ պահանջած գումարի չափով դատարանը հայցագնի չափով արգելանք կդնի Աննա Սիրունյանի դրամական միջոցների վրա։ Ակնկալում եմ, որ դրանից հետո Աննա Սիրունյանը եւ Գրիգոր Դավթյանը զերծ կմնան ինձ հեղինակազրկելուց, զերծ կմնան ինձ հասարակության առջև իմ պատիվն ու արժանապատվությունը ոտնահարելու անընդունելի գործելաոճից։ Այսինքն դատարան դիմելով ես ցանկանում եմ միջոցներ ձեռնարկել իմ պատիվն ու արժանապատվությունը ոտնահարումներից զերծ պահելու ուղղությամբ։ Նաև նշեմ, որ Սահմանադրության 42 հոդվածի 3-րդ մասի համաձայն յուրաքանչյուր ոք ունի իր կարծիքը ազատ արտահայտելու իրավունք, եթե իր կարծիքը չի ոտնահարում այլոց պատիվն ու արժանապատվությունը։ Մինչդեռ տվյալ դեպքում, ինչպես արդեն փաստեցի, Աննա Սիրունյանի կողմից իմ վերաբերյալ հրապարակված այդ տեսանյութում հնչող զազրախոսությունները ամբողջությամբ մտացածին են, կրում են մանիպուլյատիվ բնույթ եւ արատավորում են իմ պատիվն ու արժանապատվությունը։ Եւ նման պարագայում խոսք անգամ լինել չի կարող ազատ խոսքի մասին։ Այսինքն Աննա Սիրունյանը իր այդ տեսանյութում արատավորել է իմ պատիվն ու արժանապատվությունը, եւ ես իմ իրավունքների պաշտպանության նպատակով առաջիկայում քաղաքացիական հայց եմ ներկայացնելու Աննա Սիրունյանի դեմ։ Եւ, ինչպես արդեն նշեցի, դատարանին միջնորդելու եմ ձեռնարկել հայցի ապահովման միջոցներ եւ հայցագնի չափով արգելանք դնել Աննա Սիրունյանին պատկանող դրամական միջոցների վրա, որպեսզի այսուհետև Աննա Սիրունյանը զերծ մնա ինձ հրապարակայնորեն վարկաբեկելուց եւ ինձ հեղինակազրկելուց եւ իմ պատիվն ու արժանապատվությունը ոտնահարելուց։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։